Սիրելի այրենակիցներ Չնայած իմ լարված աշխատանքային գրաֆիկին, որի մեջ ես հայտնվել եմ օբյեկտիվորեն վերջին շրջանում, պայմանավորված օգոստոսի 23-ի գխավոր իրադարձությանը նախապատրաստելու հանգամանքով, այդ օրը այսօր որվամից գալի մաս անցկացրել եմ Վարչական դատարանում պաշտանելու մեր բոլորի ընդհանուր շահերը, հանրահավաքի բոլոր մասնակիցների, մեր հազարավոր քաղաքացիների ընդհանուր շահերը, ընդդեմ Նիկոլ Փաշինյանի յենթակա վարչապետին Փաշինյանին յենթակա ոստիկանության անտրամապանական պահանջների, որի հիման վրա Երևանի քաղաքապետարանը փորձում է մեր հանրահավաքի վայրը տեղափոխել մեկ այլ տեղ։ Բայց դա հուսով եմ դատարանին այսօր մենք ցանրակշիռ փաստարկներով ոկնեցինք գայացնել արդարադատության շահերից բխող որոշում, որը կստանանք 2 շաբաթյորը ժամը 4-ին դրա մասին ձեզ կտեղեկացնեմ։ Այսինքն, մեր ծրագրերը մնում են ամփոփող եր, եր, 2-3 շաբաթյորը օգոստոսի 23-ին ժամը 17:00-ին սիրով սպասում եմ ձեզ արդեն հայտնել վայրում։ Եվ չնայած այս ցանաբերվածությունը ես պարտավոր եմ աջակցել, պահպանել իմ խոստումը եւ ձեզ ներկայացրել եմ ես մի թեմատիկ զրույց, այսինքն ես ունեմ մեր բազմաթիվ թեմատիկ զրույցներից ես մի շարք եմ նախաձեռné, որոնցից մեկը արդեն ներկայացրել եմ, դա կոչվում է խաղաղությունից պատերազմ։ Այսօր ես կխոսեմ պատերազմից պարտություն թեմայի մասին, իսկ ավելույժ պարտությունից կօrcանու։ Այնպես որ այսօրվա թեման է պատերազմից պարտություն։ Խնդրում եմ ձեզ զինվել համբերատար, ժամանակ հատկացնել այս զրույցը լսելով որովհետեւ ես, ես երկար եմ չարճարվել կփորձեմ ինչպես միջ ձեզ ներկայացնել փաստերով հանրահայտ փաստերով իմ դրամատրության տակ չկան պետական գախնիկ հանդիսացող տեղեկություններ լինելու դեպքում եles դա ոչ մի դեպքում չեմ հրաապարակի ես նման տեղեկությունների պահպանության սուբյեկտ եմ հանդիսանում որպես նախկին բարձրաստիճան աշխատոնյա բայց ձեզ ներկայացնում փաստեր եւ վերլուծություններ բացառապես հանրային աղբյուրների ստերբերված տեղեկություններ։ Եվ այսպես, ես հիմա ձեզ կփորձեմ հիմնավորել այն վարկածը, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը, եւիջ ղեկավարած իշխանությունը կազմակերպված հստակ գործողություններով, քայլերով, երբեմն անգործությամբ, դիտակցված անգործությամբ, այս պատերազմը վերածել պարտության։ Այսինքն նախորդ անգամ ինձ թվում արդեն շատերին ողջացա թե ինչպես է տապալել բանակցային ցուցընթացը եւ մեզ բերել պատերազմի։ Հիմա կարծում եմ դուք կհամոզվեք թե ինչպես է նա այս պատերազմը դարձրել պարտություն։ Իհարկե մի զրույցի ընթացքում, մի ժամում եւ այլն հնարավոր չի կամ երկու ժամում թեկուզ ամբողջ պատերազմի քրոնիկոնը ներկայացնել կամ փաստերը եւ այլն։ Ես կփորձեմ դրանք ներկայացնել հնարավորինս ֆիլտրված, այսինքն դրանք ովքեր որոնք արդեն մեզ հայտնի են, որոնց մասին արդեն խոսվել են։ Ուղղակի տեսնելու համար դրանց դրամաբանական կապը։ Եվ այսպես։ Ական հայտեր, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը դուրս է եկել բանակցային գործընթացից, իսկ դրա մասին ինքը Միքանյան կամ է հայտարել, որ ինքը Արցախի առունից բանակցելու իրավունք ունի, պետք է բանակցի միայն Արցախի իշխանությունները, իսկ Արցախի իշխանությունները ճանաչված չեն, ուստի չեն կարող բանակցել Միսկի խումբը դեմա բանակցային ֆորմատի փոփոխությանը եւ վերջ, բանակցային գործընթաց գոյություն չունի։ Ես եթե կա կոնֆլիկտ, բայց չկա բանակցություն, ուրեմն դրան հաջորդում է մի բան՝ պատերազմը։ Եվ ահա, դուշամբեյում մի ոպենստեղ ինչ եմ գրեմ։ Հա, ասեն, ի՞նչ է պասեմ։ Ինչի՞ էր պետք պատերազմ։ Մեկ-մեկ ես ոչ թե մեկ-մեկ, այլ հաճախ նայելու եմ ես մեծ նյութ եմ նախապատրաստել նյութից օգտվում եմ։ Ուրեմն, ի՞նչ էր պետք պատերազմ։ Որովհետև նրան առաջարկվել է խնդրի հանգուցալուցման զիջումային, փոխզիջումային տարբերակ։ Ինքը չի համաձայնել այդ տարբերակին, եւ ըստեյության դրանով գիտակցված կամ անգիտակցված, իլամ ալիեվի հետ պայմանավորվել են այդ խնդիրը լուծել պատերազմի միջոցով։ Եթե հիշում եք, ինքը մի անգամ անզգուշաբար կամ պատահաբար կամ միամտաբար հայտարարել է, որ այս պատերազմը կարող է չլինել, մենք ունենայինք նույն հետևանքներ, այսինքն կորցնեինք այն տարածները որոնք մենք կօգտվեցինք պատերազմի ընթացքում բայց չլիներ այդ պատերազմը ուղղակի այդ ամենի չէ կլներ առանց զոհերի բայց դա իր համար նախընտրելի չէ աստեւիան ես բառացի չեմ ցիտում այս դեպքում այլ մտքերը որովհետեւ իրեն դավաճան կհամարեն իսկ եթե դա տեղի ա ունենում պատերազմով եւ մարդկային բազմաթիվ կորուստներով զոհերով ուրեմն իրեն չեն մեղադրի եւ իգ թե կարթարանակ ասի դե ինչ է կուզում պատերազմ եղավ այդ մարդիկ գրավեցին։ Ահա, այա, ըստ ծերության պստացումա այա, որ պայմանավորված են ձերբերով որ նայ, գնում ենք պատերազմ։ Դուշանբեից հետո, որը Իրան Մալիևը և Նիկոլ Փաշինյանի ծերության առաջին հանդիպումներ, որ իրանք երկխոսություն են ունեցել, որտեղ առաջին հանդիպումը եղել է Մոսկվայում 2018 թվականի հունիսի 14-ի, իսկ Դուշանբեում նաև կարճատև զրույց են ունեցել ԱՊՀ-ի պետությունների ղեկավարների Գագաթաժողովի ժամանակ։ Եվ ահա, այսուհмա որ ընդդեղ ձերք են բերել պայմանավորվածություն, լսեք տևական խաղաղության համար հանրահարություն եմ արդեն ես տվել, որը պաշտպանության նախարարները եւ այլն ջանքեր գործադրեն սոմանային միջադեպերից խուսափելու նպատակով։ Եվ այո, եղել է այդ արցունքը, եւ եթե հիշեք, 2019 թվականը ցեյցեյցան արձանագրվելա ամենաչիչ սոմանային խախտումներով եւ միջադեպերով, այսինքն ընդհանուր արդյունքը ռազմական բարձրագույն հանդիստ մտնողորտա ձևավորվեր։ Ինչի համար է պետք այդ թվացial այդ կեղծ խաղաղությունը դա պետք է ադրբեջանին պատշաճ պատրաստվելու ապատերազմին իսկ Նիկոլ Փաշինյանին պետք է պարտության պատրաստվելու համար եթե հիշում եք անցած թեմատիկ զրույցին խաղաղությունից պատերազմ ես ասացի որ արցախի պաշտպանության բանակի գրեթե բոլոր հրամանատարները փոխվել են 300-ը 600-ը 900-ը 1 տարվա խոսքը առաջնակ գծի Զորավասերի հրամանատարների մասինն է։ Նշանակվել են հրամանատարներ, ովքեր մինչ այդ Պարծախի պաշտպանության բանակում չեն ծառայել։ Տեղանքին ծանոթ են, զորավիայորումների, առանձնահատկությունների ծանոթ են եւ այլն։ Բայց դրա փոխարեն Ադրբեջանում սկսվել են ինտենսիվ այս աղբյուրները նայev ադրբեջանական աղբյուրներից են։ Ինտենսիվ ինժեներական աշխատանքներ, հատկապես համանագծի շրջանում, այսինքն ստեղծել են տեխնիկական հնարավորություններ առանցնագծին մտնենալու համար։ KK-ական հայտարարություններ են ստեղծել ֆոն ձևավորելու համար, ասենք օրինակ Ադրբեջանի նախագահը Սոչիում, ինչ որ մի կոնֆերանսի ժամանակ շատ վստա խոսում է Ղարաբաղի ապագա քարխավիճակի մասին, եւ ասում որ այսպես մի բան, աղա Ղարաբաղը Ադրբեջան է եւ վերջ եւ շեշտ։ Գիտեք դա երբ որ Նիկոլ Փաշինյանն էր, ասում Ղարաբաղը Հայաստանն է եւ վերջ կամ Արայք հարությունանը։ Դա Ստեփանակերտում հնչող հայտարարություններին։ Այսինքն դրանք հայտարարություններ այսինք են ուված ներքին լսանյամար։ Նիկոլ Փաշինյանը այդ պիսի բան երբեք չի ասել, ասենք Մոսկվայում, Փարիզում կամ Վաշինգտոնում։ Այսինքն համանախագահ երկրներում նա համարձակություն չի ունեցել ասի Ղարաբաղը Հայաստանն է եւ վերջ։ Դա դա ասել է ընդդեմ Ստեփանակերտի վերածննդի հրաπαրակում Իսկիլամալիեվը դասումա Սոչիում, այսինքն համանախագահող երկրում։ Եվ ասում են շատ կոնկրետ, որ Ղարաբաղը ադրբեջան է եւ վերջ։ Դրա փոխարեն քաղաքական այս շեշտադրումների փոխարեն սկսվում են թուրք-ադրբեջանական լայնամասշտաբ զորավարություններ, ընդ որում անժամկետ երեք փուլերով, այսինքն անժամկետ նշանակում է, որ զորավարությունները ավարտի ժամկետ չի ազդարարվում։ Եվ այդ զորավարժությունները աննախադեպ են լինում իրենց մասշտաբներով։ Ադը Թուրքիան Ադրբեջանը βέρում, ընդ որում ոչ միայն Նախիջևան իր կողմից սահմանակից, այլ նաև Ադրբեջանը βέρում այդ, այդ, ադրբեջան այդ զորավարժությունների համար հատուկ նշանակության սպառազինություններ, այդ թվում բացառապես ՆԱՏՕ-ի համաներում կիրառվող թุลական բանակի վերահսկողության տակ գտնվող F-16 բազմաֆունկցիոնալ կործանիչներ որոնք մինչ օրս որ գտնվում են ադրբեջանական օտանավակայաններում, պատերազմի ժամանակ գտնվել են ադրբեջանում եւ ըստ որոշ տեղեկությունների օթեն բարսացել եւ կատարել են նաեւ մարտական առաջադրանքներ։ Բայց այդ մասին որևէ հայկական կողմից եական նշանակալի արձանագրումներ չեն ելել։ Իդեպ ասեմ, զորավարժությունների վերջին փուլը ուշադրություն իրականացվել է 2020 թվականի սեպտեմբերին։ Ադրբեջանը նախապատրաստում է պատերազմին եղել է տեսանելի, այսինքն բոլոր գործողությունները, որոնք նրանք իրականացրել են, թե սպառազինությունների ձեռբերում, թե ինժեներական կառույցների ամրապնդում, սակայն հայկական կողմից ոչ մի համաժեք գործողություններ չեն իրականացվել, ոչ դրանք կանխելու եւ ոչ էլ դրանց դիմակայելու համար անհրաժեշտ կարողությունները ամրապնդելու նպատակով։ Նախքան պատերազմը մեծ հոսքերով Հայկական հոսկերով ադրբեջան엔 ներվել սիրիացի վարսկաններ։ Այդ մասին խոսվել է պետերազմի ընթացքում։ Հայկական կողմը բազմիցս է խոսել արձագանքել դրա մասին, որ սիրիացի վարսկաններ են գրվում։ Ավելին, այդ մասին խոսել է նաև մեր դաշնակիցները՝ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը, Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայության պետը, այսինքն Լայն հնարավորություն են տվել պատերազմի ժամանակ, որբիսի հայկական կողմ այդ փաստարկի հիման վրա ձեռբերի դիվանագիտական խաղախարտեր եւ ըստ դրանց կայացնի համապատասխան որոշումներ, սակայն նրանք մնացել են անհատեվանք։ Սիրացի վարսկանները արցախ են եկել պատերազմից առաջ, այլ ոչ թե պատերազմի ընթացքում։ Այդ, այդ ընթացքում ոչ թե պատերազմն, Ադրբեջանն հայտարարվել է մոբիլիզացիա եւ այդ մոբիլիզացիայի ընթացքում հավաքագրվել այ են մեծ թվով պիկափեր։ Այսինքն՝ կիսա բեռնատար մեքենաներ, որոնք կծվել են հատկապես իրանցի վարսկաններին։ Եթե դուք նորից վերհիշեք, պատերազմի տեսանյութերը կտեսնեք, որ այդ վարսկանները հիմնականում կրակում են կամ տեղափոխում են այդ պիկափերի միջոցով։ Նույնիսկ հայտնի է եղել, այդ վարսկանների տեղակայման զորամասերը, կոնկրետ հասցները, ընդ որում դրանց մասին հավաստիացումները, տեղեկությունները ապացուցում են դրանով, որ այդ իրանցի վարսկանները եւ Ադրբեջանի տեղի ազգային աշգաբնակչության միջեւ Պարբերաբար ելել են տարբեր բախումներ, այithվում ներ ներքին կրոնական հարցերի կամ ընկալումների մշակութային ավանդույթների իմաստով։ Դրա փոխարեն ինչա եղել Հայաստանում։ Ուրեմն Հայաստանում ամեն տարի, գրեթե ամեն տարի անցկացում են շանդ զորավարժություններ։ Դրանք նախատեսված են Կազմակերպիչն է Պաշտպանության նախարարությունը, սակայն դրանք կազմակերպում են Պետական կառավարման համակարգի ղեկավարների համար, որպիսի նախապատրաստեն նրանց այդ զորավարությունների ընդհացքում խաղաղ պայմաններից ռազմական իրադրության անցնելու, նրանց պլանները <th>արմասնելու եւ ըստ պլանի արդյունավետ գործողություններ կազմակերպելու համար։ Ես որպես մարսպետ ներգրաված եմ ըղել իմ պաշտոնավարման շրջանում նմանատիպ զորավարությունների, որովհետեւ մարսպետտարանները համայնքները Հատուկ առաջադրանք ունեցող կազմակերպությունները ունեն հստակ մշակված պլաններ խաղաղ իրադրությունից ռազմական իրադրության անցնելու համար։ Մշակված են պայմանագրերի ձևեր, հստակ գործողությունների սցենարներ, թե ինչ պետք է անի յուրաքանչյուր պետական կառավարման մարմին ապա դաշմական իրադրության պայմաններում։ Հիմա լսեք։ Ամեն տարի, ամեն տարի այս զորավարությունները որպէս կանոն անցկացվել են Ամ։ սեպտեմբեր ամսվա ընթացքում հաշվի առնելով եղանակային գործոնները արձակուրտից վերադառձած լինելու հանգամանքը եւ այլն 2020 թվականին ապատերազմի տարում ուշադրություն շանձ զորավարժությունը քշանձ 2020 զորավարժությունը պաշտպանության նախարարությունը պլանավորել է անցկացնել նոեմբերի 16-ից 20-ը ապատերազմի 20 հրադադարը կնկվել է նոեմբերի 9-ին։ Զորավարժությունները միայն 2020 թվականին պլանավորվել են նոեմբերի 16-ից 20-ը, եւ բնականաբար չեն անցկացվել հայդնի պատճառներով։ Մինչև պատերազմը դիատետելով տարածաշրջանում՝ ծիրող օպերատիվ իրավիճակին եւ ռազմակահական իրադրությանը մեզ, այսպես ասած, ֆրկության մի փրկողակ են դնել մեծ ռազմակահական գազագերպությունից հավաքական անվտանգության պայմանագրի գազագերպությունից այդ գազագերպությունից հայաստանի հանրապետության ազգային անվտանգության խորհրդին են փոխանցվել փաստաթղթերին մի հստակ թաթետ որով առաջարկվել է անցկացնել զորավարժություններ որոնց փաստաթղթերին կցված հավելվածները իրենց մեջ պարունակել են արդեն մշակված Պատրաստի ձևաթղթեր թե պետերազմական իրադրության պայմաններում ինչ ընդհացակարքերով, ինչ հավելվածներ ներկայացնելով, ինչ տեղեկություններով եւ ինչ մեխանիզմերով Հայաստանը կարող է դիմել հավաքական պայմանագրի կազմակերպությանը։ Այդ առաջարկները մնացել են անհետևանք, դրանց մասին եթե հիշում եք ժամանակին, բարձրաձայնել է նաե Վատիկանոմ Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը, ներկայացնելով նայե այդ փաստաթղթերի հավելվածները եւ դրանց վերաբերյալ որևէ երկում անվտանգության խորհրդի կողմից չի եղել հակասական տեղեկություններ պատերազմի մասին Նիկոլ Փաշինյանը երբեմն ասել է որ ինքը տեղյակ չի եղել, անակնկալի են եկել եւ այլն բայց հետագայում արդեն պատերազմից հետո նա եր բազմաթիվ հartzazurystներում եւ յելույթներում խոստովանել է որ իրենք հստակ տեղեկացված են լինել ըղել պատերազմի մասին, անգամ իմացել են դրա մոտավոր ժամկետների մասին։ Նա մի անգամ նաև ասել է, որ մենք չգիտենք միայն այդ պատերազմի օրը եւ ժամը։ Այսինքն, որ այդ պատերազմը պետք է լիներ առաջիկա օրերին, դրա մասին Նիկոլ Փաշինյանը արդեն ցտացել է զեկույցներ եւ հստակ պաշտոնական տեղեկություններ։ Իսկ ինչ է անում այդ ժամանակ նորմալ պետական ղեկավարը, ով որ իմանալով հնարավոր պատերազմի մասին, պատրաստվում է պատերազմի, պատրաստվում է մոբիլիզացնել իր պետությունն ու ժողովրդին եւ ուղել այն հաղթանակ։ Իսկ ինչ արել Նիկոլ Փաշինյանը՝ նախապատրաստել եւ տարել մեզ դեպի կորցանարար պարտություն։ Հիմա ուշադի Պատերազմից ընդհանրեմ մի քանի օր առաջ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշ맘 գործուղվել է Մոսկվա։ Մասնակցելու այսպես ասած ռազմական ինչ-որ խաղերի։ Այսինքն իրենք տեղեկություն են ստանում, որ իրենց երկրում ռեալ պատերազմի վտանգ կա։ Եվ վարչապետը ըստ ծեյության ձեկուցված է տեղեկացված է դրա մասի, եւ նա որոշում է կայացնում ապաշտանության նախարարին գործողել երկրից։ Դուք հասկանում եք, նորմալ երկրի պայմաններում ապաշտանության նախարարը առհասարակ պետքա չէ ղեկարկել իր բոլոր տեսակի գործողումներն ու պաշտոնական այցելությունները, բայց ավելի Դավիթ Տոնոյանը པարզում է Մոսկվայում իր պաշտոնական այց աշխատանքային այց ավարտելուց հետո Այնտեղից անմիջապես ուղևորվում է Բուլղարիա՝ մասնակցելու Պաշտպանության նախարարության ամենամեծ, ամենախոշոր մտակարարող ընկերություններից մեկի ղեկավարի, Դավիթ Գալստյանի հանդրությամբ՝ Մամուլով առավել հայտնի Պադրոն Դավո, նրա ծննդյան օրվա տոնակատարությունին Բուլղարիայում։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը պատերազմը դիմավորել է Բուլղարիայում պաշտպանության նախարարության մատակարար massնավոր ընկերության, որը հիմա անցնում է բազմաթիվ քրեական գործերով, որը ղեկավարը վերջին շրջանում նաև ձերբակալվել է Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից։ Պատերազմը դիմավորել է, է Դավիթ Գալստյանի Ծննդյան օրը Տոնական Սեղանի Շուրջ Հավանաբար կոնյակի բաժակը ձերքին։ Եվ անգամ այդ դիշեր նա չի վերադարձել Հայաստան, անգամ ն Варչապետը չի տրամադրել իր օտանավը Պաշտպանության նախարարի շտաբ վերադարձը Հայաստան կազմակերպելու համար, եւ Դավիթ Տոնոյանը Հայաստանը վերադարձել միայն 2020 թվականի սեպտեմբերի 28-ին եւ անցել իր Պաշտոնական Պարտականությունների կատարմանը։ 2022 թվականի սեպտեմբերի 27-ին առավոտյան ժամը 07:10-ին Արցախի գրեթե ողջ պաշտպանական բնակեցerum Ադրբեջանի զինված ուժերը անցել են լայնամասշտաբ հարձակման եւ ռազմական գործողությունների։ Դերևս པարզ չի եղել, թե այդ ռազմական գործողությունները ինչ ծավալ, ինչ խորություն ունենալու։ Ինչ վտանգներ են իրենց մեջ իրական պարունակելու ներկայացնելու, ինչ ժամկետով են իրացվելու, բայց 7-10 սկսած պատերազմից ամիջապես հետո հրավիրվել է կառավարության արտահերտ նիստ եւ կառավարության որոշ맘 Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ հայտարարվել է ռազմական դրություն։ Եվ համընդհանուր զորավակ Հայաստանի պատմության մեջ երբեք ռազմական դրություն չի հայտարարվել։ Ոչ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում, ոչ ինտենսիվ մարտական գործողությունների, ոչ ապրիլյան պատերազմի ընթացքում։ Հետաքրի է իմանալ, այդ ինչի միанկամից որոշեցին հենց առաջին օրը պատերազմի առաջին ժամերին հայտարարել ռազմական դրություն, այլ ոչ հետևել պատերազմի ընթացքին եւ ընդհանրώς որոշումներ կայացնել այդ հատուկ դրությունը համանահդրական այդ հատուկ կարքավիճակին անցնելու համար ամենայն հավանականությամբ դա պայմանավորված է դրանով որ իրենք արդեն իսկ գիտեն թե դա ինչ պատերազմ է, ինչի համար է եւ ինչ խորություն եւ ծավալ է ունենալու դրանից հետո հրավիրվում է ազգային համանահդրության ուժով իրավունքյյով հրավիրվում է ազգային ժողովի արտահերտ նիստ որտեղ Ազգային ժողովը հաստատում է, կառավարության այդ որոշումը եւ երկրում հայտարվում ռազմական դրություն։ Հիմա ոշադիր ես մեջբերում եմ ձեզ հատվածներ Նիկոլ Փաշինյանի ելույթից Ազգային ժողովում 2020 թվականի սեպտեմբերի 27 օրը՝ Տիրակի։ Մենք պարտավոր ենք հաղթել եւ դրա համար կամ միայն ու միայն մի նախապայման, որ մենք ինքներս մեզ խոստանանք, որ ոչ մի մմ չենք նահանջի մեր patմության, մեր ժողովրդի մեր արցախի մեր ապագայի եւ մեր անցյալի մեր ինքնության եւ մեր արժեքների պաշտպանության դիրքերից աննահանջ վարչապետը սկսում է մարտը շարունակում եմ այսօր ես չեմ եկել ասելու որպես գերագույն հրամանատար թե ինչի են պատրաստ մեր զինվորները մեր գեներալները ուշադրից հայաստանում հայտարարվել է ոչ թե պատերազմ ճշտամուն այլ ռազմական դրություն Հայաստանի Հանրապետության վարչապետը ստանձնում է Գերագույն գխավոր հրամանատարի պարտականությունների կատարումը միայն ու միայն երկրում պատերազմ հայտարարելու դեպքում, այլ ոչ ռազմական դրություն։ Հետևաբար ինքն իրեն, համազվանեց ռուսերեն, ինքնահրչակ գերագույն հրամանատար հրչակողը իշխանության յուրացում է իրացնել եւ փաստացի խոստովանել դրա մասին։ Այդ ընդհանուր հանցանքի ապացույցներ կան նրա հետագա բազմաթիվ ելույթներում, հայտարարություններում, հարցազրույցներում, որով նա հստակ կերպով ցույց է տալիս, թե ինչպես է միջամտել զինված ուժերի հրամանատարական կազմի գործողություններին, նրանց կողմից կայացված որոշումներին եւ այլն։ Ինչի իրավունքնա չի ունեցել։ Ըստ մեր համանդրությամբ, ռազմական իրադրության պայմաններում իրավիճակի վերահսկողության պատասխանատվությունը կրում է բացառապես Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը, իսկ Արցախում Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը։ Բայց նա անգամ ազգային ժողովում իր առաջին իստով արդեն ինքնիրավճություն է անում եւ իրեն վերագրում համանادرությամ իրեն չpatկանող լիազորություններ։ Բայց սա չէ, թերևս ամենաինտրիգայինը նրա ազգային ժողովի ելույթում։ Շարունակում եմ մեջբերումը։ Այսօր ես եկել եմ ասելու Թե ինչի եմ պատրաստ ես։ Ես պատրաստ եմ զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Ça ասել է Նիկոլ Փաշինյանը patriotizmi առաջին օրը։ Նիկոլ Փաշինյանը չի զոհվել այդ patriotizm-ում հանուն հայրենիքի։ Նիկոլ Փաշինյանի горծողությունների հետևանքով այդ patriotizm-ում հանուն հայրենիքի զոհվել են հազարավոր երիտասարդներ։ Եդամ ոչ մի ափսոսանք չի ապրում։ Այդ թանկ այդ ան անգնահատելի իրենց մեծությամբ արժեքի կորստի համար։ Նրանք են զոհվել։ Այն երիտասարդները, ովքեր 18 թվին դուրս էին եկել փողոց, պայքարելու Նիկոլ Փաշինյանին իշխանություն ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} az եւ կառավարման ներքո ապրելու համար այս մարտիկ Նիկոլ Փաշինյանի իշխանություն բերելուց ամիսներ հետո դարձան զոհը նրա սխալների նրա որոշումների նրա գործողությունների իսկ ինքը մնաց ողջ բայց պատերազմի առաջին օրը նա խոստացել էր ճիշտ հակառակը նա եկել էր ասելու որ ինչ Կանեն ոչ թե ասելու թե ինչ կանեն զինվորներն ու գեներալները, այլ եկերել ասելու, որ ինքը պատրաստ է զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Բայց ինքը ցավալիորեն ոչ միայն զոհեց հազարավոր երիտասարդների կյանքը, այլ նաև զոհեց ինքն իրեն մեր հայրենիքին։ Եվ ինքը մնաց ոչ, և ինքը շարունակում է նենք Սրիկայաբար, Դավաճանաբար զոհել մեր պետականությունը։ Ինչի իրական է որ մենքը կանխենք առաջիկայում Ամենը չեմ իջնելում։ Կարող եք այդ ելույթը կարդալ դրված ազգային ժողովի կայքում սղագրությունը։ Բայց մի կարևոր մեջբերում պետք է անեմ՝ վտանգավոր մեջբերումներից։ Մենք պատրաստ ենք զոհվել հանուն մեր հայրենիքի։ Մենք մեր հայրենիքը ոչ մի մմ չենք զիջի։ Մեր իրավունքը ոչ մի մմ չենք զիջի։ Եվ ահա լսեք։ Մենք պետք է հիացենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Չկա պարտություն, քանի դեռ ինքը չես պարտված ներողություն։ Չկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Չկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Կրկնումա 2 անգամ։ Որպես կանոն հոգեկան անհավասարակշռ մարդիկ դառանում են էքստազի պայմաններում։ Եվ ահա, պարտության մասին խոսելիս, նա հոգևորությամբ կրկնումա դա 2 անգամ անընդմեջ։ Սիրա գնահատականը դերևս պետք է հոգեբանները տան բայց մենք կարող են գնահատանկ տալ բովանդակության մյուս հատվածին որը շարունակում է խոսել պարտության մասին առաջին օրը պատերազմի սկսվա մի քանի ժամ հետո սրա առանցք ելույթի ռազմական դրություն հայտնելու դա պարտությունն է եկեք պայմանավորվենք մի բան ինչ է լինի մենք մեզ երբեք պարտվաշ չենք ճանաչում եւ ինչ է լինի մենք չենք դաթարի քայլել մենք չենք դաթարի ընդանալ Չենք դադարի պայքարել հանուն մեր ազգային հաղթանակի, հանուն Հայաստանի հաղթանակի, հանուն Արցախի հաղթանակի, հանուն հայ ժողովրդի հաղթանակի, հանուն Մոնթեի հաղթանակի, հանուն Վազգեն Սարգսյանի հաղթանակի, հանուն Մոսես Գյորգիսյանի հաղթանակի, հանուն Ջիվան Աբրահամյանի հաղթանակի։ Նորից շարունակում է Կրկին Պարտության մասին։ Եկեք պայմանավորվենք, որ մենք երբեք, այլևս ինչ է լինի, եթե նույնիսկ բոլորին թվա, թե մենք པարտվել ենք վերջնական եւ անշրջելիորեն, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչի, եւ մենք երբեք չենք դադարեցնի մեր երթը դեպի հաղթանակ, հանուն ճշմարտության հաղթանակ, հանուն ապագայի հաղթանակ, հանուն արդարության հաղթանակ եւ հանուն օրինականության հաղթանակ չենք պարտվի։ Ինչ է լինի։ Չէ, ոչ թե չենք պարտվի, այլ կպարտվենք, բայց մենք մեզ պարտված չենք զգա։ Հիմա ինքը իրեն պարտված չի զգում։ Հիմա զեկուցիչ հաջորդ մաս։ Ինչպես է դիմավորել բանակը պատերազմը։ Արցախի պաշտպանության բանակը ինչեվ պատերազմը ունեցել է ռազմագիտության դերևս պատմության մեջ ամենախիտ ամ տերաbashվացությունը անգամ հզոր երկրները որոնք ունեն միլիոնանոց բանակներ իրենց սոմանին զորքերի զորամասերի նման խտություն մի փոքր տարածքի վրա իրար հաջորդող իրար սոմանակից իրար փոխլրացնող 1-րդ, 3-րդ գծերով նման խտությամ, նման թվակազմով եւ նման զինվածությամ բանակ ըստեղյալ չան գոյություն ունեցել։ Սա է ապահովել Արցախի խաղաղ գոյակցությունը մինչև հիմա։ Այսինքն դժտամին հասկացել է, որ ինքը դեռ բան չունի անել ու ամեն кайլապողի զորքը, ամեն кайլապողի զինվորը, ամեն кайլապողի զորամասերը իրեն հստակ առաջադրնակներով ես սպառազինություններով Բայց ինչպես է դիմավորել այդ բանակը պատերազմը սեպտեմբերի 27-ին։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի այդ ժամանակվա առաջին տեղակալ Տիրան Խաչատրյանը իր հաշվազորուցներից մեկում ասել է, որ իր ունեցած տեղեկություններով Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանը պատերազմը սկսելու պահին տեղում չի եղել։ Այսինքն, նա պատերազմը չդիմավորել իր աշխատասենյակում։ Չնայած այն բանին, որ ըստ ծեության եղել են հստակ տեղեկություններ պատերազմի կոնկրետ օրվա հնարավոր գործողությունների վերաբերյալ։ Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալների կանայք, ովքեր այում նրանց մասին պատմող ֆիլմերում խոսել են իրենց ամուսիների սխրանքների մասին եւ նաեւ պատմել իրենց հուշերը այդ օրերի մասի, ըստ ծեության ընդունել են փաստը, որ իրենց ամուսիները նույնպես չեն եղել ծառայության վայրում հրամանատարաշտաբային կետում այսինքն լուրջ չեն վերաբերվել ըստ էության սա իհարկե ջալալ հարությունան ինքը պետք է հրաանգեր իր յենթականերին եւ իր տեղակալներին եւ պաշտպանության բանակի զորամասի հրամանատարներին անցնեն ծառայության հատուկ ռեժիմի իրենց շատ լավ գիտեն թե ինչ է այդ ռեժիմը ներկայացնում յենթադրում իրենից դժնամու դիմավորելու Պատերազմը դիմավորելով եւ անհրաժեշտ գործողություններով հակահարված տալու եւ հակագրոհի գործողություններ իրականացնելու համար ըստ պլանի բայց նրանք հստության հանկարծակի են եկել ինչը որ խայտառակություն է ողակի Մատաղիսի գնդու Արցախի យุսիային հատվածում կազմակերպել է մեծ խնճույք սեպտեմբերի 26-ին Զորամասի կազմավորման Գոբելյանի առիթով Այդ խնջուկի կապակցությամբ վերջերս հայտարարեցին, որ ազգային անվտանգության մարմիններ, թե քնչական մարմիններ չեմ իշում, հարուցվել է քրյական գործ։ Թե այդ ինչ խնջուկ է կազմակերպվել, ովքեր են դրան մասնակցել, բայց անկախ թե ինչ քրյական գործ է հարուցվել, այդ խնջուկը փաստ է որ եղել է։ Եվ այդ խնջուկին մասնակցել են պաշտպանության բանակի բարձրաստիճան սպաներ, տարբեր ծովաբաժանումների Այդ թվում հենց այդ ստորաբաժանման յենթաստորաբաժանումների հրամանատարներ եւ գինարբուքը շարունակվելը ոչ միայն ուժ գիշեր։ Եվ ըստ էության այդ հրամանատարները պատերազմը դիմավորել են կամ սեղանի շորժ կամ արդեն կիսահարբած քմիշկի ազդեցության տակ։ Համենայն դեպս ոչ մարտունակ, ոչ կենսունակ եւ ոչ ֆունկցիոնալ իրենց պարտականությունների կատարման հարցում։ Սեպտեմբերի 26-ին պատերազմի նախորդ օրը Նշվել է Ստեփանակերտի օրը տոնական մշակութային միջոցառումներ քաղաք ապրում է սովորական կյանքով ամեն դեր գործով եւ ոչ ոք չի նախապատրաստել բնակչությունը հնարավոր պատերազմի այնលային պատերազմի, որի ծիրախում հայտնվել է նաեւ քաղաք բնակչությունը, այդ թվում Մայլակաղակի բնակչությունը, որը եղել է ինտենսիվ ռակետային հերթիրային Հետագոտության ներքո Արցախի անվտանգության խորհրդի քարտուղաճ Սամվել Բաբայանը հայտնել է, ասել է, որ Արցախի ազգային անվտանգության ծառայության տնորեն Կամո Աղաջանյանը նախապես զեկուցներ են ներկայացրել սեպտեմբերի 19-ին կամ սեպտեմբերի 25-ին հնարավոր ապտերազմի մասին։ Այդ մասին անհնգստանալով դժգոհելով որ այդ մասին իրեն ժամանակին չեն տեղեկացրել այսինքն նաստեյցյան այդ բարձրաստիճան սպան անվտանգության mm -hmm. ոլորտում պատասխանատու բարձրաստիճան սպան ըստեղյցյան հայտնել է որ արցախի պաշտպանության բանակը եւ արցախի ռազմակառական ղեկավարությունը ենթադրում են, են այո հայաստանի զինված ուժերը եւ հետեւաբար նաեւ վարչապետը հայաստանի Նիկոլ Փաշինյանը զեկուցներ է ստացել Սեպտեմբերի 19-ին կամ 25-ին սպասվող հնարավոր ռազմական գործողությունների մասին. Պատերազմը սկսել է այդ զեկույցից ընդամենը երկու օրվա շեղումով։ Եվ այս տեղեկություններով սրանք թույլ են տվել ամենամեծ ամենաճակատագրական եւ այս պատերազմի մեր համար ողբերգական ելքը որոշած որոշումը։ Բանակը չ ծավալվել պատերազմից առաջ որըսի պարզ դինի թե այս ինչի մասին եմ խոսում ստացիոնար ժամանակ խաղաղ պայմաններում բանակի հիմնական կազմը ապրում է զինորներ ապրում են զորանոցներում ռազմամթերքը պահվում է զորամասերի տարածքում գտնվող պահեստներում հատուկ նշանակության վայրերում իսկ երբ որ կա պատերազմի վտանգ որբեսի զինված ուժերում կուտակումներ չլեն եւ չլեն հերթերակոցությունների ռմբակոցությունների թիրա Չլինեն մեծացավալ կորուսներ, բանակը պետք է բացազատվի, պետք է դիրքավորվի յուրական ճյուրը իր համար նախանշված վայրերում, որտեղ նախապես արդեն պատրաստ են փորված են խրամատներ, ավտոтранսպորտային միջոցների համար քողարկման վայրեր, ապահովված են քողարկման միջոցներով, դրանք գիտեք, այսպես բաներ, ասենք ես ճիշտա ռազմական փորձագետ չեմ, բայց սրանք բաներ են, որոնք զիվորական ճարրայության անցած ցանկացած զիվորական շատ լավ գիտի is bēr pašpanutyan banakə əstəyutyan tsavalvats chi yəgər. Yete uzumek dra hamar lsel apatsutsner, apa yes hima khntrumem vor 44 horya paterasmun Artsaqi pašpanutyan banakum tsarrayats yev vogh mnatsats zin tsarrayognere ides mdkhum hisen te irenk vortegən gtnvel 2020 tvakanin Սեպտեմբերի 26-ի եւ լույս 27-ի գիշերը։ Զորանոցում թե բացարկման վայրերում, թե ծավալման վայրերում։ Դրա համար պետք է հիմա մեր զոհված զինծառայողի ցնողները իրենց մտքում հիշեն, թե ինչ տեղեկություն ունեն իրենց զավակների մահվան, օրվա եւ հանգամանքների մասին։ Իրենց ворթիները զոհվել են։ Զորանոցում թ թերակայման վայրերում Պետք է նայել Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած տեսանյութերը, որոնք ոչ միայն հիմա գտնվում են YouTube-ում, որտեղ երևում է, թե հետագոցություններից եւ անօթաչու սարքերից որտեղ են խոցվում մեր հիմնական սպառազինությունները եւ տրանսպորտային միջոցները։ Զորանոցների տարածքում թե դրանցից դուրս։ Եվ այդ կadrերից դուք շատ լավ պատկերացում կունենաք թե ինչ կուտակումներ են եղել անթույլատրելի պատերազմը դիմավորելու ողին։ Եվ այս հայտարակությունը շարունակվել է ամբողջ 44 օրվա ընթացքում, չնայած այն, այն բանին, որ հասկացել են, որ հակառակորդի հիմնական միջոցը՝ թիրախավորման եւ կորցման, եղել են դա անօթաչու դրճոխ սարկեր։ Անոթաչու թրճող սարքերը դրանք թանկարժեք միջոցներ են որոնք հակառակորդը կիրառում է բացառապես թանկարժեք օբյեկտներ խոցելու այսինքն հրետանային միջոցներ խոցելու տրանսպորտային միջոցներ խոցելու զորամասի տարածներ խոցելու արժեքավոր զինտեխնիկա խոցելու ինչպես նաև մեծականակ անձնակազմ խոցելու նպատակով այսինքն 1 2 5 զիվորի մարթու վրա երբեք ԱԹՍ չեն գցում մես փիլոտնիկով չի խփում երկու հոգու։ Իսեթե ձորքը ծրված լինի, եթե դու գիտես որ ինքը այդ մարտավարությունն է quirarrում։ Եթե դու ձորքը բացազատես եւ ծրված փայես ամբողջ ժամանակ։ Ճշտամին անգամ եթե ունի այդ միջոցները, դրան կամ չի quirarrի, կամ այդ quirarrության արցունավետությունը կլնի նվազագույն։ Իս մեր պատերազմում դա կարող են վկայել արդեն զինծառայողները որոնք շարքերում ունենք նաև ընկերներ, բարեկամներ, հարազատներ, որոնք նաև տալիս են հստակ տեղեկություններ։ Հիմնական կորուստները եղել են խմբերով։ Մեն հիմնական գ զոհերը եղել են անօթաչունների հարվածից՝ ված տեղաբաշման եւ ված կազմակերպման պատճառով։ Եվ ձեզ եթե թվում է թե դրա հետ միայն զինվորականությունը կապ ունի, դուք սուղակի չարաչար սխալվում եք։ Գալիս է այս պատերազմի միューズ բաղադրիչին։ Խարոշչություն։ Ինչպե՞ս է կազմակերպել խարոշչությունը եւ տեղեկատվական արշավը պատերազմի ընթացքում։ Հայաստանում չնայած հայտարվելա ռազմական դրություն, ինչի իրավունքա տալի մցնել ցանկացած տեսակի համանապակում, անջատել ինտերնետը, անջատել YouTube-ը, անջատել բոլոր սոցիալական կայքերը, հաղորդակցման այլ միջոցները, Թոնելով միայն պաշտոնական տեղեկատվության խაფանելով հակառակորդի գործողությունները, իրենց համալ ցանկալի ռոպոգանդիստական տեղեկությունների տարածումը մեր հասարակության մեջ եւ այլն։ Ոչինչ չի արվել այդ ամբողջ ժամանում։ Ավելին, սոցիալական ցանցերը դարձել են պաշտոնյաների հիմնական տեղեկատվություն ներկայանցելու աղբյուրները։ Վարչապետը Արցախի նախագահը նրանց մամուլի խոսնակները հիմնական տեղեկատվությունը հանրությանը փոխանցել են ոչ թե իրենց աշխատոնական կայքերի միջոցով, այլ Facebook-ի միջոցով։ Փոխարենը առասարակ փակվել Facebook-ը այս ամբողջ ժամանակահատվածում։ Ինչի՞ դեպարվել Ադրբեջանում։ Ադրբեջանում սոցիալական ցանցերը եւ YouTube-ը փակվելա պատերազմի ժամանակ։ Եվ հայկական կոնտենտ ադրբեջանական հանրությունում Եվ զինված ուժեր պատերազմի ժամանակ չի մտա։ Իսկ մեր զինվորները ռազմաճակատում, առաջնագծում իրենց սմարթֆոնների վրա նայում են տեսանյութեր Պաշտպանության նախարարության ադրբեջանի, թե ոնց են անօթաչուն թրջող սարկերը խոցում հայկական բանակի ճորաբաժանումներին։ Առաջացնելով սարսապ, առաջացնելով վախ, առաջացնելով խոճակ և անառողջ բարոյահի կանական մտնոլորտ, վտանգի տեսանելիություն եւ այլն։ Եվ այս տեղեկությունները բաց է ըղել ամբողջ ժամանակ։ Մամուլի որևէ համանفاقում չի կիրառվել ռազմական դրության ժամանակ։ Երբ որ սրանք մամուլի համանفاقում էին միացնել Covid-19-ի ժամանակ։ Covid-19-ը ժամանակ առաջին անգամ Հայաստանում արտակարգ իրավ դրություն սահմանելու ժամանակ սահմանեցին մամուլի համանفاقումներ։ Ոչ մի տեղեկատվական համանապակում հայկական մամուլում ապաերազմի 44 օրերի ընթացքում չի եղել։ Ովինչ ուզել գրելա, ովինչ ուզել ցույցա տվե, ովինչ ուզել հերարցակելա, ոչ մի վերահսկողություն այդ կարևորագույն բաղադրիչի վրա, տեղեկատվական բաղադրիչի վրա բացարձակապես չի, չի, չի իրականացվել։ Չեն եղել ապաերազմի մասին հանրությանը տեղեկություններ փոխանցելու հստակ աշխտոնական աղբյուրներ։ Ես հիմա ձեզ թվարկում եմ, թե քանի աղբյուրից ենք մենք պատերազմի ժամանակ ստացել միայն աշխտոնական տեղեկություններ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան եւ իր Facebook-յան էջ։ Պարբերաբար գրառումներ, հարցազրույցներ, տեղեկություններ պատերազմի մասին։ Անզապատ ինքը իր Facebook-յան էջից Արցախի նախագահ Արայիկ Խարությունյան Պաշտպանության նախարարության ղեկավարություն եւ հասարակայնության վարչության պետ Շուշան Ստեփանյան Պաշտպանության նախարարության այսպես կոչված ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյան Ես հիմա սրան առանձին կան դրա դառնամ Արցախի հանրապետության պաշտպանության բանակ Միասնական ղեկավարական կենտրոն Արցախի նախագահայի մամուլի խոսնակ։ Ուրեմն այս ամենին չմեզ քիչա։ Պարզվում է որ նաև նախկին կոռումպացված հանցավոր ռեժիմի ամենակարկարուն ներկայացուցիչ Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Մելքոնյանն էլ քիալ մաջարում մտել է քարերի արանքը իրական ռազմական գործողությունների չմասնակցելով։ Պարբերաբար լայվ էր անում Եթե տեղեկություններա տրամադրու թե ինչա կատարվում, ասենք Ստեփանակերտում, Շուշիում կամ ռազմաճակատի այլ հատվածներում, այսինքն սրանք մեզ քիչ էին, մի հատ էլ Գագիկ Մելքոնյան մեզ բոնուս։ Պատերազմ եք։ Պատերազմի մասին տեղեկություն ենք ստանում միաժամանակ մի քանի աղբյուրներից։ Դուք հենց մի հատ հիշեք հայրենական մեզ պատերազմը ամբողջ խորտայի միությունն է ճանաչում լևիտանի զայնը որովհետև միայն նա է հաղորդում տեղեկություններ ռազմաճակատից միայն ու միայն նա ուրիշ ոչ ոք իսկ հայաստանում ով ասես պաշտոնյաներ արտուր ջովանյանս այս հասարակական մեծ հնչեղություն ստացած շատ վտանգավոր կերպարը ուրեմն սա եղել է պաշտպանության նախարար Մամուլի խոստակ ժամանակին երբ որ պաշտպանության նախարար եղել է Սեյրան Օհանյանը կամ Վիգեն Սարգսյանը պատերազմի ժամանակ Արծուր Հովանեսյանը զբաղեցրել է զինվաճույգերում Վազգես Սարգսյանի անվան ռազմական համասահանու դեկանի աշտում իջեց ճանանալով դիտական աստիճան եւ կոչում Եվ աստորեն ռազմական համասանի դեկանը ինքը իրեն կամ չի գիտեմ մի տիկնոջ կողմից կամ մի պարոնի կողմից հրճակվում է որպես պաշտպանության նախարարության ներկայացուցիչ ու սկսում է ամենաինտենսիվ տեղեկությունները հայտնել ռազմաճակատի ցավալվող գործողությունների մասի ընդ որում ներկայացնելով ոչ մի այն տեղեկատվություն այլև յենթադրություններ Այլև կարծիքներ։ Այս միասնական տեղեկատվական շտաբի ձեկույցները վերածում են ինչ-որ stand-up show-երի։ Իսկ հերոսական կերպարներան ու իսկ կարծիքն է հայտնում, ասում է, որ այսինչ մարտիկ պետքա ներկայացվեն խրախուսանկի, պարկեվատերման։ Ինք կարծիքով ասում է երկօրից Q Battle-իում մենք վերահսկողությունը կկորցնենք։ Այդպես դերասանական ինչ-որ show-ներ ասում է լրագրողներին հարցնում ասում է Ինչ են կանելու դրանք երեզը հաղթելույը այո հաղթելու են շոว์ ես էլ չեմ ասում այդ հաղթելու են այդ կորցանար ար էս մեր հասարակությանը պատերազմի ստրեսին տանող եդ, հեշտեկը, եդ, այդ հեշթեգը այդ կարկախոսը որով ամբողջ պատերազմի ժամանակ խափեցին այ ժողովրդին բարի ամենա կեղտոտ ամենա ստորի իմաստով որ նրանք իրականացրեցին հարց ու պատասխան լրագրողների հետ ով է տեսել պաշտպանության նախարարության բրիֆինգ պատերազմի ժամանակ հարսու պատասխանով աշնոնական տեղեկություն եւ վերջ է սա հայտնում պետությունը իր քաղաքացիներին եւ ողջանալությանը ի սրան ծաղրեն վերածել ծաղրեն վերածել պատերազմը մենք այդումա նիվայով ես իմ պեգովի կողքիցա ինֆորմացիա տալի մենք գալիս է կանգնումա Ես ցեգեմ միասնական տեղեկատվական կետրոնից այն ինֆորմացիա տալի։ Մեկ դեսնում մի պատիտակից Facebook-ում գրառումը։ Հասկանու՞մ եք կամալականություն, թափթափ բացություն, անպատասխանատվության ինչ վերաբերմունք։ Մեկ էլ հարցում ես, ասում ես՝ «Իսա, ո՞վ է։ Ո՞չ մեկը»։ Այսինքն է, սա անպատասխանատու մարդ է, այսինքն եթե հիմա երբևէ որևէ քրյական գործ հարուցվի այդagայում այս պատերազմի հանգամանքներում ուսումնասիրության, Եկ կանչենով Արտրոն Հովանեսյանին ասեն դու ինչ ես աս ասե գասի իսկ ես ո՞վ եմ որ դա ասեի կամ չասեի չա Պաշտպանության նախարարության ներկայացուիչ հաստիկ Պաշտպանության նախարարությունում եւ զինվազորujերում գողություն չունի այդ հաստիկի վրա աշխատավարձ ստացող մարդ գողություն չունի այդ հաստիկի պաշտոնի նկարագիր գողություն չունի բայց ես մարդը Ամբողջ ժամանակ հանդես է եկել որպես պաշտպանության նախարարության ներկայացուցիչ։ Դու հասկանում եք, եւ սա տվել է տեղեկություն, հիմնական տեղեկությունը այն ամենը արագ տեղեկատվությունը պատերազմի մասին։ Դանիել Իոնիսյան։ Պարզվում է Հայաստանում գործող մի հասարակական կազմակերպություն, որի ոչ թե հի, հիմնական, այլ ըստեղյալ միակ ֆինանսավորող դոնորը դա բաց հասարակության ինստիտուտներ հիմնադրամն է կամ եվրամիջյան հայաստանի ներկայացությունն է կամ այլ արևմտյան կազմակերպությունների գրանտներ ընդ որում ինքը դրանց այդ էքսկլյուզիվ շառուն այսինքն եթե հիմա ձեզից որևէ մեկ ունի հասարակական կազմակերպություն եւ փորձի ասենք բաց հասարակության ինստիտուտներից հիմնադրամներից դրամաշնոր ստանալ ինքը շատ երկար թղթեր պիտի լրացնի իսկ այս մարդիկ սա սկանոնավոր հիմնարկիպես էլի յենթակա կազմակերպություն Մեկեր պարզվում է հասարակական կազմակերպություն, իննենը կազմակերպության նախագահանն է աջոմա քաղաքացիների իրազեկում միավորում, չէ, իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող։ Մեկեր պարզվում է որ սա Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հravերով մեկնում է Արցախ։ Եվ ոչ մի այս սա այլ նա վիք քույտը։ Բոնը ոչ մի կառկավիճակ չունի։ Անտեղ Արցախում խառնվում են իրար, ասում են, «ეს աղջիկն ովա, որտեղից նկարահրաπαրակում անտեղ խփում են»։ Գնում է մտնում է Շուշի ղազանչեցոց բանկ։ Անտեղ հայտնում է, է, որ այստեղ բանկ չի, ապաստարանն է։ Այդ ձեզա թվում վերևից բանկ, մարդիկ կան այստեղ ապաստարանում հիմա թակնված։ Ու՞մ էլ հարված Շուշի ղազանչեցոց բանկին։ Ովքեր են այս մարդիկ։ Ինչ գործ ունեն նրանք Արցախում։ Արսալակ ինչի է այս օրերին չի փակվել քաղաքացիների մուտքը Արցախ։ Պատերազմը։ Պատերազմ։ Իսկ ով է դրան վերաբերվել որպես պատերազմի։ Ծաղրի առարկայ են դարձրել։ Պատերազմի ընթացքում որոշում չի կայացվել ճանաչելու Արցախի հանրապետության անկախությունը եւ կնքել Ռազմական քաղաքական դաշինք փոխադարձ օկնության պայմանագրի Արցախի Հանրապետության հետ։ Այն որ այն չեր արվում ոչ իհեւ հիմա, չեր արվում մենակ մի պատճառով, որ պիսի չխփանվի բանակցային գործընթացը եւ չլինի պատերազմ։ Իսկ հարց, իսկ եթե արդեն պատերազմ է, ուրիշ մենք էլ ում ենք սпасում։ Մենք էլ ուրիշ ումից ենք կաշկանդված, որ չենք ճանաչում Արցախի Հանրապետությունը։ Ի դեպ ասեմ 2016 թվականին իմ կարծիքով Ապրիլյան ապաերազմի գործողությունների դադարեցման հիմնական հիմնական զսպող մեխանիզմներից մեկը եղավ այդ ժամանակվան նախագահ Սերգ Սարկիսյանի հայտարարությունը, որ նա արեց Հայաստանում հավատարմագրված դեսպաների այդ համի ժամանակ ասելով, որ եթե այդ ռազմական գործողությունները շարունակվեն, Հայաստանը ճանաչելու է Արցախի հանրապետության անկախությունը եւ ինքը արդեն հանձնարարել արտաքին գործերի նախարարությունը մշակել Արցախի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության փողոխության պայմանագրերից հնչ հնարավորություններ տալի Հայաստանին ողջ ցավալով զինված ուժերի իր Հայաստանում տեղակայված զորաбаժանումներով ներգրավել մարտական գործողություններին։ Եվ սա է հիմնական զսպողներից մեկը ըղել ապրիլյան պատերազմի ռազմական գործողությունները կանխելու համար։ Չնայած 44 օրվա ընթացքում այնտեղ իսկունից չեն էլ մտածել Արցախի հանրապետության անկախությունը ճանաչելու մասին։ Իսեթե դա լիներ պատերազմի ժամանակ Այսօր մենք արդեն խնդրի հետագա հանգուցմա լուսման իմաստով սկզբունք օրենք ունենայինք այլ իրավիճակ։ Այլ կանգնած չէինք լինելու Արցախի ամբողջական կորուստի վտանգի առջև։ Պատերազմի ժամանակ երբ հայտարվում է համընդհանուր զորահավաք, մեկ այլ ինչ որ մի պահից այդ զորահավաքը դադարեցվում է։ Մովսես Հակոբյանը անգամ հ հրաπαրակել է այդ հրամանի համարը 3038։ Չգիտես ինչու մի զրոյով pakasա մարտի 1-ի հրամանի համարից։ Շատ նման։ Ներեցուն։ Կազմեցնում են համալրումը մոբը ու անցնում են կամավորների հավաքագրման։ Որը մա ի՞նչ է նշանակում համ ընդհանուր զորավակ։ Դա նշանակում է, որ 20-ից 50 տարեկան բոլոր տղամարդիկ յենթակային զորակոչ։ Այսինքն, բանակը գնահատում է իրավիճակը, նշում է պահանջը, ինչի կարիք հիմա ինք ունի։ Հրետանավորի կարիք ունի, կապավորի կարիք ունի, տանկիստի կարիք ունի, ի՞նչ գիտեմ, հետևակի կարիք ունի, եւ ըստ ռեզերվի, որտեղ բանակի զորածրված յուրաքանչյուր մարտ հաշվարվածա զինկոմիսարիատներում ինչե զինկոմիսարատը ոչ միայն դիտի նրա մասին նրա ունակությունների բանակում ինչա ծառը է այդ դիտի նրա қоշիկի համարը նրա համազգեստի համարը նրա գխարկի համարը եւ այդ համարներով արդեն վաղուց համազգեստը կարած դրածա պահեսներում қоշիկները կարած դրածա պահեսներում եւ ընդամենը մարտում դիտած ծանոցագիրնա ներկայանա զինկոմիսարատ ահցնես զենքը տաս ու կցես զորամասին հրամանատարի ներքո գնա մարտական առաջադրան կատարելու մոփով համալրումը սկսում են ու դա դաթարեսնում բազմաթիվ զինծառայողներ կան որոնք հրավիրվել են ա, օրերով սпасել են զորամասերում ուտել են իրենց չեն տարի arachnids բայց նրան փոխարեն ասում են եկեք կամավորներ այնի՞շ կամավոր կամավորը նույնիս վտանգավոր է հասկանում եք այսինքն ես օրինակ դիտական աստիճան ունենալու օրենքի հանգամանքով զիված ուժերում չեմ ծառայում Հիմասիկ պատկերացրու ինձ այսպես հավեսի գցեմ, ես վեր կենամ ու գնամ պատերազ։ Դուք հասկանում եք, ես ինչ բերեմ դառնալու այդ հրամանատարների ու ինձ հետ կրվող մարկած գխին։ Որովհետև զենքի չեմ դիրապետում, իրավիճակում կողնորոշվել ունակություններ չունեմ, հոգեբանական պատրաստվածություն չունեմ, բարցը ձերից βαխenum եմ, Զոված Մարտոս βαխenum եմ, Արունից βαխenum, կամա որ ովը, կամա որ ով ասես կարալիջե դու կամավորի հետ ինչ գործ ունես եթե դու համընդհանուր զորահավաքես հայտարել եւ ում ուզես կտանես իդեպ ի պատիվ մեր ժողովրդի գրեթե չի եղել քով որ ընդհանրապես չի եղել դեպք եւ զինկոմիսարիատը ծանոթացի՞տա մարտում այդ մարտը չներկայանաց զինկոմիսարիատ ավելի հենց այդ կամավորները գնացել են բայց կամավորին չպիտի տանես դու դու պիտի տանես ըստ նշանակության քես ով պետքա նրան պիտի տանես իսկ դրա համար Այդիկ Նիկոլ Փաշինյանի խելքին ոչ մեկը չի թողե։ Տարիներով են մշակված պլաններ, խաղաղ իրադրությունից ռազմական իրադրության անցնելու համար։ Յուղականջուր զորամաս իր պլանները ունի, յուղականջուր զինկոմիզարատ իր հաշվառում ունի, իր պլան ունի, ընդամենը մի բանapet գործել ըստ պլանի, գործել ըստ իրավիճակի։ Տրանկ պետական, ինստիտուցիոնալ, բանական, ֆորմալ կարուսները թողել են Միկո հասում եք ᱡողորտ կամա որ եկ չգիտեմ ասումա տնից վերցրեք ձեր զրահա բաժկոնները եւ բաները սաղավարդները եկեք գնացեք պատերած արա ո՞ս տնից այսինքն այսքան մարդա իմա ինձ լսում հեք շատերը ավելի հետո կլսեն որից ո՞նն է կա զրահա բաժկոն կամ սաղավարդ эտին էս ոչ ասիկ եթե ուզենաս լեռնես ո՞ր խանոց ասիկ իմա որ այտաս քիթիս կարա զրահա բաժկոն առնես կամ սաղավարդ Բանորդս պիտի մարտիկ ունենան։ Դու պետության ղեկավար ես, ես ինչ ես խոսում։ Դու եկել ես, փակել ես հայ լեհական լյուբավա armenia ընկերությունը, որ արտադրումա զրահապաշտն ու սաղավարտ, ու բանակի քեսին թողել ես անպաշտպան, բայրագտարների հարվածի տակ։ Մարքանց ասում ես տնից սաղավարտ վերցե գնացեք բանա։ Ասենք ով էլ որ ճունի ասի, մենք կաստրուկ, հա ասի, ես তো ասեմ, քնիջ ջան, ես կռիլեմ հետում, մենք կաստրուկտու դնեմ, գախից գնամ կռի, որ հանկարծ հող գախից չթափի։ Ձեռ առնում մարդկանց։ Հասկանում եք, ձեռ առնում։ Ատենց բանակ չիլնում, այտենց պատերազմի չի պատրաստվում։ Աշխարհում ոչ մի պետություն հազար պատերազմམ་ էլ, այտենց բան չի եղե ոչ մի տեղ։ Ինչ ա, է նշանակում կամավորներ։ Օրինակ ասում եմ, Գյուղապետերը, թող ձևավորեն կամավորական ջոկատներ, գնան պատերազմ։ Ես ասեմ Ջերմուկ համայնքի բնակիչ եմ, գրանցված եմ Ջերմուկ քաղաքում։ Մտածում եմ, ասում եմ, Ջերմուկի մեր քաղաքապետ Հովանեսյան Վարդաննա։ 60 տարեկան Մարտա, 40 տարի առաջ Կալմիկիայում Ստրոյբատա ծառայ է։ Հիմա ፓստորը ես էի բանակ չեմ ծառայ է։ Հիմա ես Նիկոլ Փաշինյանի պատերազմի ժամանակ մեր պետության ղեկավարի, թե Վարդան Հովանեսյանը 60 տարեկան Ստրոյբատի 40 տարվա նախկին զինվորը։ Ըլնի հրամանատար, ես էլ լինեմ իր հրամանատարության ենթակա զինվոր։ Веркенան, գնանք պատերազմ։ Հուսես բանալ։ Հրամանատարը դից հեշտ է նլնում։ Հրամանատարը լելու համար մարտիկ եթում 4 տարի Վազգեն Սարգսյանի համասանեն սովորում, մագիստրատուրայեն սովորում, 1 եթումա Հունաստանումա սովորում, 1 եթումա Մոսկվայումա սովորում, հետ են գալի, դառնում են հրամանատար՝ իդո Պարշին։ Լավ հրամանատար են դառնում, թե չէ։ Դու ո՞նց ես պատահակած էս գյուղապետին, արա, մեր ազատեկի սիրակին ո՞նց ես ասում դա դառնա հրամանատար։ Ինչա ո՞նց կարա դառնա հրամանատար։ Ձերս առնում դու։ Էնըլ էն են դեպքում երբ որ դու արդեն հայտարելես համընտանուր զորավարք, իսկ որ ռեսուրսի մեջ ոֆիցերներե կան, շարքայիներե կան, չգիտեմ, յենթասպաներե կան, բարձրաստիճան սպաներ կան, գնդապետեր կան, ըստ իրենց ունակությունների ովքեስ պետքա կանչի ծառայությանը, օրինակ՝ այնտեղ որ գալիս է, հլը հիշեք։ 3000-ով էին մարտիկ գնում։ Հլը հիշեք այդ կadrերը։ Մինչև Բաքու են գնում երկելով ուրախ, զվարթ, հայնասիրական ոգով, մեկը մեկին ձեն տալով, տարարկծ իրս մարդկանց կրակի բերան։ Գնացին այդ մարդիկ տեսան ի՞նչ պատերազմ։ Ջերակաշիրմաս այդ Զոհերիսկի մարտական գործողությունների ի՞նչ մասնակցի։ Խչラムը երես չի տեսը։ Մոփով մարդիկ են գնացել։ Մի ամսից ավել առանց հերտապողի մնացել են ռազմի դաշտերում մի փամփուշ չեն կրակի։ կրակ Բայց հարյուրներով, տասնյակներով Զոհները այս ձեր горծողությունների հետևանքով, այս ձեր թափթվածության հետևանքով, այդ անկազմակերպվածության հետևանքով։ Մարզպետները թո ջոկատներ կազմեն։ Արարատի մարզպետ, Գարիկը պիտի լինի հրամանատար, պատկերացնում եք։ Այն մի հատ պատգամավոր կա։ Եսպես եղել եմ Գեղալ Խունիկ, ջոկատի հրամանատարը։ Հետո ողջում են որ հոկեկան Հիվանդը։ Նա ասի՝ չի կարա, ասի՝ Հիվանդ մարտը ո՞ց ալում հրամանատար։ Ոչ մի մարտเปล է դիտեպասեմ։ Մարտական գործողությունների չի մասնակցել։ Վիրավորում չի տածել։ Չի զոհվել այդ պատերազմում։ Բայց գիտեիք ինչ կան են նկարվել։ Այայդ թե ուզում եք իմանալ ինչ կան են նկարվել, մտեք դրանց էջերը, նայեք թե ինչ կան են նկարվել։ Զիվորական համազգեստով ամ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը նոեմբերի 12-ն էր թե 13-ն էր Երևան ջոկատի հետ լուսանկարի հրաપરાկում ռազմի դաշտից, որ կրիպը բծել է։ Patchink'eres makhratsnes phayphlun koshiknerov banov Yerevan Djokatov nkarvumen razmit dashtum. Pateras chka, bats iran kan. Garik Sarkisyan-a verch'i nkar'a razmit dashtits espes asats haraparakel'a usumnak usumnakan ketroris t'asharanits. Gnatsren hatsen utum martik endem. Inch gol energi ditek ov? Marspetner yev hamankhi r'ekavarner. Yes marspet em ege. Յուղականջուր ռազմպետ՝ ի պաշտոնե հանդեսանում է Մարզային զորակոչային հանձնաժողովի նախագահ եւ ի պաշտոնե հանդեսանում է Մարզի Ղարակաթյական պաշտպանության շտաբի պետ։ Եվ եթե երկրում հայտարվելա ռազմական դրություն, ուրեմն Մարզպետը դուսա գալի Մարզպետարանից, տերապոխումա իր Ղարակաթյական պաշտպանության հրամանատարաշկապային կետ, որը վաղոս պիտի արդեն լինել կահավորված, կապի միջոցներով հագեցած ու գործում է ըստ պլանի։ Նա ամտերից դուրս չի գալի, դա ուրիշ գործողություն չունի անելու, որովհետև եթե բանակը ռազմական գործողություն աբարում, ուրեմն քաղաքացական ղեկավարությունը, ապահովում է թիկունքը, որովհետև կարող է եկունք, որով եդ եդ խնդիր դրվի բնակության evacuation, գյուղատնտեսական կենթաների evacuation, խափանված էլեկտր энерգիայի մատակարարում, պլուսված ճանապարհների բացում, քանդված կամուրջի կարոցում։ Ո՞վ պիտի այդ խնդիրները լուծի։ Մարշպետը, որտեղ ինքնն է ՔաղաքՊաշտպանության շտաբի պետը։ Այս մարշպետը ուրա հոկտեմբերյանի ճաշարանում հաց է ուտում։ Թելը փրփրում է, ճոկատ են ասում, դրանք պիտի ամենք իր տեղը համայնքի ղեկավարը իր խնդիրներ ունի։ Ռազմական առաջա դրանք ունեցող նույնիսկ մասնավոր ընկերություններ կան։ Պայմանագրեր կա դրանց հետ կնկած, ասենք եթե ջուր պետք։ Հաշիվ ֆակտուրա տալիս է ջուրը մատակարարումը, պատերազմից հետո դու դրա փողը տալու ես։ Պետք էի կոնգրես այդ գործի գրքին, որ այդ գործը կազմակերպես։ Ո՞ր ես անտերանտ իրական հելը գնաց։ Էնը ոչ զինվորական ես, ոչ հրամանատար ես, ոչ քո կարիքը կա։ վկայում, Այս ամենի ինչը վկայում էս պատերազմի ամբողջ թափթվածության մասին, պետական կառավարման համակարգի անպատրաստ լինելու մասին, ինչը դիտավորյալ արած, ոչ թե եթե եթե դիտավորյալ չի պետության ղեկավարես ղեկավարի։ Եթե քեղքը չի ասնում, ռադդ քաշի գնա ենք, խոդո բիշ փորցանք էս եկե մեր սաղի գղին։ Բայց չես կարոմ ղեկավարես գոնե անքան խճնոր կունեցի կանչի մեկին, արա, չգիտեմ, թեկուս գոտիմից, ասեք ախպեր, չեմ կարում, արա, մարդ եմ, չեմ կարում, շտանգա, я չեմ կարում բարձաստեմ։ Էկեք ինձ օգնե, մարդ մերեք, թույլես գործերը անի։ Բայց դու լավ համտեսում ես չես կարոմ անես, հանը մնացել ես այդ պետության գախին, բոլորին տանում ես կործաման։ Ուրեմն պաշտոնյաների անկառավարելի եւ անվերահսկելի հոսք Արցախ։ Ուրեմն Արցախին գնաց Նախ դիցա նշանակա, այսինքն եթե հայաստանյան պաշտոնյաները սենց անարգել, եթե մենք կանգնում են դեմ մտում հրադարաշտարաբային կետ, հզնարություն է 탈իբան, այսինքն ցտասնա որ դա առանձին պետություն չի էլի։ Դա հայաստանի մի մասն է։ Թե ինչ ասեն պապիկյան սուրենը, տարածքային կառավարման եւ յենթակառուցվածքների նախարարը այդ ժամանակ։ Ինքը ի՞նչ գործ ունի Արցախում։ Առաջա դրանք ունեի ինքը խաղ պայմաններից արտակարգ ռազմական դրության անցնելու համար, առաջա դրանք ունեցող մարմնի ղեկավարը։ Ինք իր մարմինը թողել է, իր ղեկավարման կետը թողել է, իր պաշտոնական պարտականությունների կատարումից խուսափել է։ Դատվելու են էլրանք, դատվելու են բոլորը, հասկանում եք, այծ խմբով։ Մտո դու այդ հանցագործ դու պետական պաշտոնյա ես, դու գիտես որ դու ռազմական առաջա դրան կատարող մարմնի ղեկավար ես։ Ու ռազմական դրության ժամանակ դու քո պաշտոնական դիրքը կաբինետը, կոհրամանտարաշտաբային կետը Կո որոշումներ կայաց որտեղ հատուկ միջոցներով կահավորված դու թողնում ես հենա մեզ գնում ես Ղարաբաղ։ Ինչ գործ ունես դու Ղարաբաղ, արա։ կրաբ. Ղարաբաղը պաշտպանության բանակ ունի, Ղարաբաղը նախագահ ունի, Ղարաբաղը նախարար ունի։ Կո քնդիրը ստեղից իրան աջակցելն ու ապավովելն է։ Ուրեմն, գնացել են Ղարաբաղ։ Հիմա ասեմ թե ովքեր։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Տարածքային կառավարման եւ ինքնակառուցվածների նախարար Սուրեն Պապիկյանը ԱԺ քաղաքացիական պայմանագրի խմբակցության այս ժամը Իմքայլը խմբակցության աջակամավորներ Աներզակ, Լուլու Լուլու, ара Լուլու գնաց Ստեփանակերտ, որ ինչը կռիվ է հասկանում եք պատերազմը։ Սրանք խաղ են խաղում, գնում են ամենքը տնից, չգիտեմ, մի որոշորդական խանութից, մի կանաչոր, մի զինվորական համազգեստ Արը հակնում գնում կանգնում է Ստեփանակերտի մեջ նկարվում, չգիտեմի, ասենք օրինակ կապադգամա <body>, որի ֆունկցիան Հայաստանում Հայաստան, օրենքներ ընդունելն դուն է։ Դուն ինչ էլ է գնացե Ղարաբաղ, ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյան, ցանկացած պահի ռազմական դրություն, կարող է անհրաժեշտություն առաջանում ճանաչել Արցախի հանրապետությունը։ Դու պիտի հրավիրես ազգային ժողովի արտահերտ շտաբնիստ։ Դու ո՞նց ես հրավիրել, արա եթե դու Ստեփանակերտում ես։ Ո՞նց ես դու քո պարտականությունները կատարելու եթե դու քո նստավայրում ես ռազմական դրության ժամանակ դու դիտի դու պիտի չգնայիք Ռազմական դրության ժամանակ ես համանդրական դատանի աշխատակազմի ղեկավարն էի Քանի որ մեծ այդ գղավոր հերախոսը որտեղ համանդրական դատան առանձնապես ոչ մի ֆունկցիա չունի անհրաժեշտության դեպքում կարող անհրաժեշտություն առաջանալ միջազգային պայմանագրի շտաբները համանդրական դատանուն վավերացման Դա էլ շատ քիչ աբան, ուրիշ որևէ առաջադրանք չունեմ։ Մարտ էս արա, կարող կարող էս ասում են, չգիտեմ, ձեր տնտեսված միջոցներից էստ տվեք, եթե դвиժող ունեք, մի հատ տեղում լնես, չէ։ Ես դիշերները <WER áreas> <ել, ել>, քնել եմ համանդրական դատան ու, դուք գիտեք։ Դիշերը քնել եմ համանդրական դատանի իմ աշխատանքայինագույն պատերազմի ժամանակ, երբ որ ստացել եմ հաստարարություն։ Որ հերթապահել հեռախոսի մոտ։ Ես քանի որ տեղակալ չունեմ, սա դա աշխատակազմի ղեկավարը տեղակալ չունի։ Տեղակալ չունի, որ մի օր ես քնեմ, մի օր Ես դիշեիները մնում էի իմ աշխատավարում։ Պատերազմը, հասկանում եք։ Հասկանում ենք, բայց այն են մարդիկ, ովքեր պատասխանատու են այդ պատերազմի ժամանակ որոշում ընդունելու, իբրեւ որ ոչել հասկանում են։ Ու հետ այն չհասկացողություննա մեզ տարés խայտառակ կործաման։ Ուրեմն ստեղծվել են այդ կամավորական, կամավորական ժոկատներ։ Ուրեմն այն մարդիկ, ովքեր կամավորներ են, Դրանս ճակատը առանձին պիտի պատճել։ Մարդ են հայրենասեր, հոգով արի հայրենասիրությունը կանք հայրենիքի համար պատրաստը պարտավոր չի դնալ ራስ, բայց այո, չի դիմանում, ար ենում, ա, մարդ ելելա գնում է։ Այս մարդկանց առազնակի գնահատանք են արժանի։ Բայց պետությունը դրա՞ է, ար, որ նաև հույզերը կառավարի մարդկանց։ Որ դուի չտա ամեն, որտեվ է ոչ երբեմն այդ ոգևորությունն էլ ը վտանգավոր, հասկանում եք։ Ո՞ք է որ այդ ավելորտ սառը գլխով ըստ առաջադրանքի ըստ քնների լուսման նպատակի պիտի որոշումներ կայացվեն։ Այդ հայրենասիրության այդ ավելի pathos-ն էլ իր հերթին վնասա։ Ամեն ինչը պիտի կառավարել, նույնիսկ էմոցիաները։ Իսկ պատերազմի ժամանակ ես այսօրի միջայլից այսինչ որ խոսում եմ սրանс վերաբերալ հղումներ, լուսանկարներ, ամեն ինչ որ հավաքագրել եմ այս ընթացքում կհարաբարակեմ այս կոմենտերի տակ դուք կնայեք ու տեսնեք, այս որ այսինչ որ ասում եմ, հենց այն էլ չի ասենք ճոկատներ, հայոց արտիվներ, քուսակցական ճոկատներ, ասենք ՔՊ-ի ճոկատ, չգիտեմ, դաշնակցական ճոկատներ, սոսե, կանանց, ասած մի վեսրան մեջ վերջում կասեմ էսի։ Ազգային փոքրամասնությունների ճոկատը, փարփատիջ, ասենք yezdիները ստեղծել են ճոկատ, այլ ինչ ասես այդ մարդկանց։ Ազգային փոքրամասնություն լինելով տեր են զգում իր anthrac երկրի, այո, իր anthrac երկրի, որտեղ իրանք էս երկրի քաղաքացին են։ Ինչքան թանկ զինվորներ ենք ունեցել, ինչքան թանկ կորուստներ ենք ունեցել։ Մենք մեր ազգային փոխհամազոտությունների, ես իրաց բոլորի ցավը տանեմ։ Բայց ինչ գործ ունես դու այդ տարբերակում առազդակում ես։ Արտիլերիստա ինչ կապ ունի ԶԵԴ-իա Հայա, թե Ասորիա, թե Ռուսա։ Հայաստանի քաղաքացիա զինվորականը կստայրա դա կարում կրակի, կանչի տար, խոզ, զինված ուժերի ստորաբաժանումներով, ոչ թե կամավորական ճոկատներով։ Ինչ է նշանակում հայրենիք ճոկատ։ Իջա նշանակում Գագիկ Ծառուկյանի, Գալի Ծառուկյանը 60 տարեկան մարտա։ Ոն դաստերս ջոկատը ի՞նչ պիտի լինի։ Եթե մարտը լավ բիզնեսով ազ bağlıում, չգիտեմ, լավ առոցապաղում, այդ խո չի նշանակում, որ ինքը կարա նաև լավ զորահրամնատար լինի։ Իսկ եթե ասում եմ՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝ Բայց դրանք որ չեք ան հասնել շուշի, դրա համար ա եղե շուշի անկում։ Հասկանու՞մ եք։ Այսինքն այդ ռազմատacticական քայլը, որի պահպանությունը կամ կորցնելը վճռորոշ է, պատերազմի յերքը պիտի որոշի։ Նիկոլ Փաշինյանը ըստ իր աշխտոնական տեղեկությունների որոշված ա եղե, որ շուշի պաշտպանությունը պիտի կազմակերպի 60 տարեկան մի հատ հաշտանդամ, չգիտեմ, մենձ ֆիզիկապես էլ ասենք ոչ շատ ճկուն, բա մարդու ստեղծած բայց Он հասկանալի ջոկատ, ոչ թե չգիտես է, այդ ջոկատի կազմում քանի հոգի են, ովքեր են, մարտական պատրաստություն անցել են, զենքից օգտվել գիտեն թե չգիտեն։ Հլեսի парքն է։ Ուրեմն պատերազմին մասնակցել է երկու այսպես կոչված կանանց ջոկատ։ Սա շատ նուրբ հոգեբանական, բարեհոգեբանական հարված հասցնող կայլը։ Ու հետո ի՞նչ է նշանակում՝ միայն կանանցից կազմված ժող։ Այնը նայում է ովքեր այդ աղջիկներն են, այս սիրուն, սիրուն աղջիկներից կազմված ժող, որտիսի տեսանելի լինեն, աշհադրություն գրավեն իրادس վրա, իրادس մասին խոսեն, PR-ը փռա, որի դեպքում այդ ժողատը, ասենք կանանց ժողատը, չի կարա ֆունկցիոնալ լինի։ Մենք իհարկե պատերազմի ժամանակ Արցախեն առաջի պատերազմել հիմա էլ ունեցել ենք քին զինվորականներ, որոնք նայev սխրանքներ են գործել, որոնք մարտի դաշտում հաջողություններ են ունեցել եւ այլն։ Բայց դրանք անհատները, նրանք անհատականություններ են։ Կին ասենք ֆիզիկական պատրաստվածությամ բորոշակի ս համանապակումներ ունի։ Դու չես կարա կնոջ վրա այդ ամբողջ վայնի էկիպիровкиն ամբողջ իր քաշով լցնես, ասես այս սարը բարձացի կամ չգիտեմ այդ կանակ իրենց ֆիզիկական ունակություններով, ակա Իգնազիքիս բացի ուրիշ ոչ մի հrazեն չեն կարա գործածեն։ Դրանք գրանատամյոց չեն կարա կրակեն։ Նրանք սնայա չեն կարա տեղափոխեն, ասես օբյեկտիվը իա Բայց ինքն ցույց տալի, այսինքն իրանք ֆունկցիոնալ, խնդիր ընդհանրապես մարտական առաջադրանք չեն կարող կատարել։ Բայց իրանք ինչի համար են անում, ասում որով են, որովհետև կնիկներն են կրվում, այլ ասինքն տղամարդկանց մեջ հոգեբանական ոչ թե դրանց ողքին բարձացնելու, այլ հակառակը էլի, որ դուք այնքան չկաք, այնքան չեք կարող ձեր խնդիրները լուծեք, որ ստիպված պիտի կանայք այդ խնդիրները լուծեք։ Ոեշ արքում ամենամեծ խայտառակությունը դա Վարչապետի քին Աննա Հակոբյանի կողմից ստեղծված երատոջոկատն էր։ Ուրեմն այդ ճոկատը պատերազմն է, արդեն հարավոր, հազարավոր զոհերի մասին տեղեկություններ կա։ Կորցված տարածների մասին զեկուցում։ Ձրանք իրենց դիմակների վրա այս ժամանակ քանի որ կոവിഡ്-երը դիմակ են կրում, լոգոներել են կպցրել, այսինքն էս իրենց PR շիկը Մի դա ասելեր որ գիտես իշտիկին անասես մենակ սև կամ կանաչ դիմակը անց քեզ այդքան չի գեղեկած նո կարիվ որ դուք արդեն ճոկատ եք ճոկատը պետք է միապտել լոգո ունենա ճոկատը պետք է քարքախով որովհետև ճոկատը խնդիր չի լուծում մարտական ճոկատը PR-ը անում եւ այդ PR-ը ճիշտ կազմակերպելու համար մազը պետք է ֆենացնի իբան դու իհրը նայեք այդ ճոկատի լուսանկարները ես հեսա կհերապարակեմ ու ինչ գրեց համացանցը որ այդ ճոկատը Մի ոպես հրա մասին էստեղ առանձին միտեղ դրել եմ, որը դենց է ոչ մի մարտական գործողությունների չի մասնակցել, որ եղել են Գորիսում, ապրել են մի հատ Հյուրանոցում, գնաց են միտեղ նկարվել եկել են, ու ի՞նչ է հետաքրի Վիկիպեդիայում ես որ բծրեցի Էռատոջոկաթ։ Պարզո՞ւմ է ճոգատ, ա, դա ստեղծվել է 2018 թվականին։ Իսկ այդ այս դրա մասին մեզ ասված, եթե դա Վիկիպեդիայի սխալ չի, բրիպում չի, ស្տացվում է որ դա ստեղծվել է իրաց իշխանության գալուց անմիջապես հետո։ Ուիշ որ վարչապետի կամ պաթերազմից հետո դրան Աննա Հակոբյանը ասես մի հատ գլառում արա։ Մարտիկ հիմա հետաքրքրում է, դե սաղ իրանով են, չես բա, բա Աննա Հակոբյան ու լա, բան, իրանտում սաղ իրան, երգիր պաթերազմը, զոհերը, երրաբելըրը հələ թաղում էր, պաթերազմից հետո մի տարի թաղումա։ Դրա մասին չեն խոսում, այդ արդեն հանրության հետաքրքրի։ Հանրության հետաքրքրի ասում է Աննա Հակոբյանը, ու լա։ Ես ուզում եմ Ձեզ ասեմ, Որ երբ հիմա գտնվում եմ առաջնագծում եւ մեր ժողատի հետ պահում ենք հայրենիքի մեր բաժի համանը։ Այսինքն Գորիսի վրանոտի ձերել են, երածել են Գորիսի մի սարիտակման, այն ախրանիկը կողքը կանգնած նկարվում են։ Հա դիտման բարվում։ Հա դիտման բարվում ոչ միայն այդ PR, այսպես ասած, պատերազմը, այդ ողբերգություն, այդ մարդկային եղերն այս դժողքը հրջվանքի վերածելու եւ դրա վրա դիվիդենդներ հավաքելու համար, այլ նաև արվում է բանակի ողին ցուլացնելու համար։ Հաջորդ PR-ը Աշոտ Փաշինյանը։ ուրեմ Ուրեմն Աշոտ Փաշինյանը զորացրվել է 2020 թվականի ամառային զորակոչի եւ զորացրման ընթացքում։ Այսինքն նա արդեն ամրան աղելա տանը։ Մեր օրենքով զորացրված զինծառայողները զորացումից հետո յենթակա են զորահավաքների։ Այսինքն նրանք նոր են բանակից եկել։ Եթե զորավակ հայտարարում իրանք զորակոչի յենթակա չեն, հաշվառվում է որ նոր են ծառայությունից եկել։ Որպիսի Նիկոլ Փաշինյանը իր բորթուն ուղարկի ռազմաճակատ եւ ցուցադրի այդ PR-ը, այդ թاطրոնը խաղան այդ ներկայացումը ցույց տան մարդկանց այդ հիմար զանգվածի վրա այդ տպավորությունը, դրամատուրգությունը ստեղծեն, հատուկ ուղերձով հանդես եկավ։ Այդտեղ YouTube-ում դրած էլ այդ ինչ որ ասում էի, խո՞չեմ հնարում, ասենք կամ չեմ կարա ստո դասը դրանք, սա ստուգելու բաներա, չէ՞։ Հատոք օգերձով հանդես եկավ եւ ասաց որ ինչ-նոր զեկուցեցին, իմ տղան ուզում է գնալ բանակ, բայց ինձ զեկուցեցի, որ հենց օրեսդական համանախագքում կա որ նոր զորացրվածները չեն կարա գնան բանակ։ Էդի շատ սխալա, որովհետեւ հատկապես նոր զորացրվածներն են ավելի ցանո ձենքին տեղանքի, հենց հատկապես իրանք պիտի գնան։ Բայց որ պիսի մենք օրենքը չխախտենք, ժամանակը չկա այդ մարդիկ թող կամավոր կան գնան բանակ։ Եվ ընդամենը կարծեմ ինքե հիտարվես, որ մի 10000 մարդ պիտի գա, այտը մի անգամ էս ավտոբուսներ ղռռռռ գնացին զորահավ, եթե չեմ սխալում, մի քանի 10000 մարդ է գնաց ընդամենը։ Եվ ուրեմն այդի հատու կազմակերպեցին մենակ Աշոտ Փաշինյանի բանակ գնալու այդ սցենարը բեմադրելու համար։ Իմացեք որ Բավականին զոհեր եղել են հենց այդ թվակազմից։ Այսինքն այդ PR-ի պատճառով ուղղակի տարել մարտկանց գցել են իրենց ասած մսաղացի վերան։ Իսկ Աշոտ Փաշյանը մաստակցել է մարտական գործողությունների, դուք հիմա որ նայեք նկարները, թե ոնց է, ինքը իրայ մայրիկը, մայրիկի մամուլի խոսնակը, մի հատ պատգամավոր եւ Արարատ Միրզոյանը մի հատ բունկերում, միրքը դրած, пеչերիները դրած Սա վետքեն դրած, ջուրը դրած հերախոսով ինֆորմացիա նայում։ Կարա Նիկոլ Փաշինյանը կամ, չգիտեմ, իր ամիչական հրամանատար Աշոտ Փաշինյանի ներկայացնի տեղեկություն, ըստ ամսաթվերի, որտեղ է եղել Աշոտ Փաշինյանը զինվորական ծառայության ընթացքում։ Այիվորը ներկայացնի այդ պատկերը ավելի որոշակի դառնա։ Բայց դրա փոխարեն ազգային ժողովի մի հատ падգամավոր այդ ժամանակվա ԿՓ-ի Varazdat Karapetyan, yekhamart, are 2 to yekham, haxtandam, phokh varchapet er, varchapet ban phokh nakharer, Tigran Sarkisyan-i khortakan ner, et phokhir michin biznesi zargastman himnade karki martu tegh eink dre. Nste Ashot Pashinyan-i govk'a anun, gruma te es Ashot Pashinyan e in sxramner en go. Uremem martik irakan herosere Մեր 18 տարեկան երեխեքը, 20 տարեկան երեխեքը, կամավորականները, նրանց հրամանատարները իրական սխրանքներ են գործում ռազմի դաշտում։ Անհավասար պայմաններում ամբողջ առաջնագիծը պահում են։ Նրանց մասին խոսելու փոխարեն, սրանք նստած Աշոտ Փաշինյանի գովք են անում։ Հասկանում եք սրիկայության ստորության աստիճանը սրանց։ Ուրեմն Իրանական քաոսակ կազմակերպ է պատերազմի ոչ ընթացքում։ Ովքեր եղել են գիտեն ինչ անկազմակերպացություն։ Տարը մարտկանց իջածել են առանց հրամանատարների։ Տարը թողել են առանց մարտական առաջադրանքների։ Ով գնաց, ով եկա, որտե դերին քաոս կատարյալ։ Այդ քաոսի հիմնական պատճառներից մեկը եղել այդ ադրբեջանական տեսանյութերը, որոնք ազատ տարածվել են։ Զինվորականները նայել են, իրար փոխանցել են։ Դրա փոխարեն Ինքը լմա դիշեք։ Իրը աշխատտասենյակից Facebook-ի ուղիղ եթերում զանգում է առաշնագից։ Ու զանգելուց այդ առաշնագը դի Ջոկի ավակին նույնիսկ չի ասում, որ ինքը հիմա ուղիղ եթերում է, այսինքն որ է տղուն զուշաշնի։ Ասի որ ամեն ինչ մի խոսա, էլի տես շոว์ եմ, མ་նկարվում եմ էլի տղա ջան, հասկանում ես։ Ես հիմա քես օկտագորցում եմ դուんで պատերազմի տակ կռվի տակ Հայրենիքես պաշտպանում, նեղ օրերես քաշում։ Ես թե իմ կաբինետում միած սև շոր եմ ահկեզի вориական, ից դրել եմ հրամանատարի տեղ, գերագույն։ Հանգել եմ մթոմ, ցես միչև առաշնագից ինքը տեյակ է, էլի, թատրոն, թատրոն ծաղրեն վերածել այս ողբերգություն, այս պատերազմը։ Ո՞ն խոսածնում է այստեղում։ Որտե՞ղ եք։ Քանի հոգով եք, ենել ասում եք դու գիտեսի՞ս, չեմ կարասը։ Ցես պատկերացումես լուրջ տղա է, էլի, այդ զինվորականը ապա դքս մեծ է սրա ղեկին լներ չմտածեր էլի որ բանը որս է հիմա վարչապետնա զանգել է ես եմ զինվորական եմ զեկուցեմ ասում էի ի՞նչ կարասեմ ի՞նչ կարելի է դենց հարցել հա պրեսա պրես մը ა պրես որ ես ասում եմ բանը դա չեմ կարող ու մի առանձ վիրավորելու բայց դա հրահարական խոսքա իրավունքիլ չունեմ դերասանություն ու դիտմամբ են արեսա ծաղրեն վերած է հասկանում եք ու դիտմամբ են արեսա որևմտ դասալկության լուր էր զինվորականները արցախում պատերազմի ժամանակ լայվեր են անում կամ ընդդեմից վիդեոներ են անում ու գրում են արա ախպեր մենք անտեր ենք մնացել մեզի բերեք գցել ենստե թողե գնացել են այսինչ վիճակը արա ախպեր հասկանում եք Ուսի բաց այս, է այստեղի գործությունը։ Ու ո՞վ աս է ասել, որ դա, ասենք, ոչ թե իրականություն է, այլ հատուկ մտածված չի։ Հատուկ չեն ասել, մեկին դու տենցարա նկարի քցի, դա պետք է հիմա։ Հասկանում ես խոճապապ պետ զորքում, որ դուստից հիմա նկարես ուրիշ տեղ, որ իրական մարդ են վարում։ Հասկանամ, որ անկազմակերպվածությունն է, քաոսն է, իրանք հետ չսկսեն մարդեր վարել։ Հասկանում եք, դա ինչի համար արում։ Այդտեղ մեկը կար, դեպի մյա տեսանյութ եմ ես իշում։ Ես հรัสձանցի եմ, հեսա կգամ աղբեր կտեսնակ ինչ կանեմ, Սասուն Միքայելյանի գյուղից եմ, ինքիش ճանաչում ա։ Հետո քիչի ասեք, ես ակնայ դասալեկության այս դեպքերով։ Քրական գործեր հարուցվել են, գոնե մի մարդ։ Դատարանի առաջ կային էլ, հա պատասխանատվության ենթարկվել է, լ, են ել, բայց դրա massայական բնույթը դուք հասկանում եք, հիշում եք այդ ցավաները, հիշելու է էլի շատ վաղուշ իերը։ Քաղաքական ը ռեկավարության միջամտություն բանակի գործերին։ Ես ուզում եմ հասկանամ, ի՞նչ գործ ունի Մարտը, ով որ հրամանատարաշտաբային կետ մտնելու իրավունք չունի հրամանատարաշտաբային կետ։ Ուրեմն ես հիմա կհարաբարակեմ ձեզ լուսանկարներ, որ դուք կտեսնեք, որ Արցախի պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային կետում քարտեզի վրա այս շուրջ կանգնած Մարտիկ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյան, որը կասկածվում է ու չի հերկվի, որ թուրքական հատուկ ծառայությունների գործակալ է եղել։ Հայաստանի փոխարչապետ Տիգրան Ավինյան։ Պադրոն Դավիթ, Դավիթ Գալստյան, իրաօգնական։ Տոըր Չիդեմ Սուրեն Պապիկյան։ Գրեթե ողջ ժամանակ եղել է պաշտպանության բանակի բունկերում։ Այս ամենը քիչ է։ Անտեղ նույնիսկ Նիկոլ Փաշինյանը իրավունք ճանաչանում է հրամանատարաշտաբային կետ՝ պատերազմի ժամանակ։ Այդ հրամանատարաշտաբային կետը ըստ զինվորական կառոագարկերի պիտի ցույցած ունենա պատին խփած, թե այդ կետը ով առասարակ իրավունք ունի մտնի։ Իսեթե որևէ մեկը մտնում է անտեղ, դրան գիտեք ինչ են անում։ Չեզոքացնում են ոչնչացնում են որովհետեւ ըստի ասում եմ եթե դու էստեղ մտնելու իրավունք չունես ռազմական կարևորագույն օբյեկտ պատերազմի ժամանակ եթե մեկը իրավունք չունի դեդ մտնի եւ ընդդեմ մտնում է դրան գնդակահարում են հասկանում եք գնդակահարում են մեր ազգավորականներին ես հարցրել եմ շատերին ասում են պետությունը ձեզ օրինական ըստ պաշտոնի կծումա տալիսա ձեզ ատրճանակ Ադ ադրճանակ, ե, ե, զենքնա, ե, ստանում, մտացում, այդ ադրճանակը օրինակ որ դու կստանումես, ստորագրում ստանում եք, ձեր -ի զենքն է։ Կամ ապարքեվատրոմով ստանում եք։ Դուք չեք մտածում, ասենք այդ են ինչի համար են ձեզ տվել։ Այդ ադրճանակը տվել են որ, որ դու ադրբեջանցիների դեմ գրվես, հա, ասենք դուս կրակեք 500 դրամ բար, ո՞չ։ Այդ ադրճանակը ձեզ տվել են երկու ֆունկցիա որ կատարի։ Կամ որ դու քեզ օգնես քեզ խանգարողին, կամ ինքդ քեզ Հիմա ես հարցնում եմ մեր զինվորականներին։ Քանի՞ս եք գործածել ձեր ատրճանակները ըստ իրենց ֆունկցիոնալ նշանակության։ Մայդ պետությունն չէ քողծածա՞ծ է ձեզ ատրճանակները, եթե պետք չի գործածեիք։ Ինչի՞ չեք գնդակար արել դրանց։ Տեղում։ Փաստյալում եք դրանք հերիք չի մտել են այնտեղ։ Ասենք ես ուզում եմ հասկանամ, էլի հիմա Ջալալ Հարությունյան, դու ասեք ի՞նչ ես, ո՞նց կմեգնաբանես, ասենք այդ Տիգրան Ավինյանը որ նայում է այդ կարտեզին ասենք իրան թվում է թե ինքը ինչի է նայում հասկանում ես ասենք թե ինքը ինչի է նայում այդ կարտեզի վրա ինչա նկարած ինչա գրած ինքը ընդհանրապես ինչի գիտի որ այդ էս կարտես կա ինքը ո՞վ է հայաստանի փող վարչապետ հայաստանի փող վարչապետը պատերազմի ժամանակ պիտի իրա աշխատ assassin-ից դուրս չգա Որ իմանա դիզվարելիկի պակաս որտեղ կա, ծորենի ռեզերվները ո՞նց լրացնի, դեղերը որտից բերի, բժիշկների կազմը որտեղից լրացնի։ Ինքը քաղպաշտպանության ֆունկցիա ունի, ինքը ի՞նչ գործ ունի Ղարաբաղ քանի քարտեզի դղքին։ Բնակ այս խանգարումա, չէ՞։ Բնակ այս խանգարումա ու դու կանգնած ես դրա մեջ զեկուց ու դες բոլորին հասկանում եք ու այս շատ քիչ է։ Հիմա ասում են գխավոր գործող անձին՝ Աննա Հակոբյան, վարչապետի կին։ Ուրեմն հերիք չի, սա գնաց է մտել է պաշտպանության բանակի հրամարատարա շտաբային կետ։ Հենց այնտեղ մաստակցի որոշումների ընդումանը ու երբ որ գեներալ գնդապետ Մոսես Հակոբյանը գալիս է ասում այդ լրիվ իրանց հարձազորներով եմ ասում։ Տիկին Աննա, գիտեք, այդ բանը էկրանի վրա արդեն կինոն վերացավ, վերջացավ արդեն։ Ուզում եք դուք գնացեք արդեն այդտեղից, որովհետև այդտեղ տղամարդիկ են սպայեր են լարված իրավիճակը նրանք են շատ են հայհոյում կարողը նա հենց դրա՞ն է մնացել սիրում ԱՆ, ան, ա ուզում ա լսի արա ո՞նց է դիքինոն կարելի ա որ յա յա դուք հասկանում եք ու դուք սպայ եք ճոշվում դու դու գեներալ եք ճոշվում ու էսա ձեր վերաբերմունքը բանակին ու պատերազմի Ո՞ս ամեն ինչը դուք հանդուրժել եք ու մինչև հիմա կոչում եք գեներալներ կամ սպաներ։ Էհ մտելանդե անցանոտքի, արա նա ո՞վ է, ասեք վարչապետի քիննա։ Վարչապետը կարա քին ունենա, աղբեր ունենա, աներձակ ունենա, քերրի ունենա, քերրակին ունենա։ Իշ գործ ունենա արասարակ Արցախում։ Հերիք չի։ Պաշտպանության բանակ։ Ինչ որ առաջնագիծ, գեներալներից մեկը լուսանեկար կա, ինչ որ տեղանքա նկարագրում, ինչ որ բանացու։ Արա նա ո՞վ է։ կարկա, բանած, արը, նովա, Դու գեներալ ես, դու քո յենթականերին թողել ես։ Դու քո խնդիրները մարտական պատերազմի ժամանակ թողել ես։ Էկսկուրսիա կազմակեր, դու ես կազմակերպի, ቱրիստ ա եկի Հայաստանից Ղարաբաղ։ Որս ቱրիստը փռումա թիկնա պահներով, սոցիալական ծրագրերը աիցելու՞մա, չգիտեմ, ապաստարաններ մտնում Մեկ էլ ես վերջերս ազգային ժողովի նախագահն ասում է որ Աննա Հակոբյանը հանդիպում է խնդրել ազգային ժողովի աջակցողներից է Արցախի։ Պատկերացրեք, այսինքն ազգային ժողովը այդ պետության քաղաքական մարմինն է, parlamentiն է։ Ուշադրեմ այդ Պաշտոնյայի կնիք։ Ասում է որ ես հանդիպեմ, ո՞ւզում եմ հանդիպեմ բոլոր աջակիցները, դու ո՞վ ես։ Ոնց կարելի է այսս վերաբերմունք ցույցաբերել։ Ու դուք պարշից ես համար որ ես հետևանքները Այս ամեն ինչը դա այդ ամենի հետևանքն է։ Թխավոր միջադարձություն։ Էսիմ զեկույցի ամենակարևոր մասերից մեկն է։ Նիկոլ Փաշինյանի այցելություն Ստեփանակերտ՝ պատերազմի ժամանակ միակ անգամ եւ դրանից հետո վերջին անգամ։ Առաջին եւ վերջինը պատերազմի ընթացքում եւ դրանից հետո։ Դա եղել է 2020 թվականի հոկտեմբերի 6-ին։ Մինչև հոկտեմբերի 6-ը մինչև Նիկոլ Փաշինյանի այցելությունը Ստեփանակերտը գտնվելա ինտենսիվ հրետակոզությունների տակ՝ տարբեր դրամաչափի հրետանային միջոցներից։ Ինտենսիվ կրակ։ Գրեթե 24 ժամ զինանցային ազդանշանը քաղաքի Տագնապի ազդանշանը միացրած աերը։ Նիկոլ Փաշինյանը գնացելա ուղաթիրով։ Իր այցելության ժամանակ էս մի հատ հրաշքով Հերետակոցությունը Ստեփանագերդի դատարեցումը։ Ադրբեջանցիները որոշում են այդ պահին չհերետակոցել Ստեփանագերդը։ Երևի մտածում են, ասում են, Շևնա գալ է, լի մեր մեր համար է գալի։ Մեր համար է գալի, թող է թողա հեսա լավ բաներ ալնելու։ Նիկոլ Փաշյանը айցելում է Արցախ, մտնում հրամնատարաշտաբային կետ։ Այդ լուսանկարը, որ այսօրվա ইվենտին դրել է, մեր օրվա իրադարձությունից է։ Հերամանատարաշտաբային կետում անսկածումա խորը հարցություն, որին մասնակցում է Մարտիկ, որոնցի շատ քիչ մարդկա որ իրավունք ունել գտնվել հերամանատարաշտաբային կետում։ Ու իրա հետա, ընդեղ, ասեք, հետ է այնտեղ։ Ասեք Արգիշտիկ Քարամյանը, որ այդ պահին այլևս կարծեմ ազգային անվտանգության ծառայության տնորենն էլ չէր, իմ տեղեկություններով արդեն պիտի ազատվածները այդ պաշտոնից։ Արարատ Միրզոյանը Հակոբ Սիմիդյան, հասկանու եք, հիմիկվա շրջական միջավայրի նախարարը ուղեցել է, նախար է ու պետության ղեկավարին Հայաստանի վարչապետին Արցախի պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային գետում մաստակցելա որոշումները ինտուման։ Ու այս աիցելությունից հետո Նիկոլ Փաշինյանը վերադառնում է Երևան Վերադարձից 1 ժամ հետո Ադրբեջանը հրետանային միջոցակիր առրում խոցում ա, կետ, է պաշտպանության բանակի ժամանակի գետ, այսինքն այդ ուղղությամ՝ իր գտնվելու տեղից, իր դուրս գալուց 1 ժամ հետո հրետանային հետան հրթիռային միջոցակիր առրում։ Նիկոլ Փաշինյանը վերադառնում է Երևան, դե հիմա ուրشادի լսեք։ Նստում Facebook-ի դիմաց ու շատ հագիս գրում, որ քիչ առաջ վերադարձա Արցախից խորթակցուն է մարը, պատումը մանամասը, ասենք, այդ իր գերառումը բոլորն են, չէ՞, քարթում։ Մենակ մենք չենք քարթում, այն նաև հակառակորդն նա է քարթում, չէ՞։ Ու ինչ հատ գրում, որ նախատեսվում է այդ իրացից հետո, ասենք, գրացել է, իրան զեկուցել են, կոնկրետ նշելով ուղությունը, ռազմաճակատը, թե որ ուղությամ, ի՞նչ գործողությունը նախատեսում, ու գրում է նախատեսումა իրականացնել հակահարբածային գործողություն։ Այս հրապարակումը իր առաջի տեղադրման պահից մոտարապես 2000 մարտ է նայում։ Այսինքն, ինքը արդեն որ դա հերացնի է, դնելուց ամիջապես հետո դիլեյթ է անի հանի է, է հրապարակումը։ Արդեն 2000 մարտ նայել էր։ Այդ 2000 մարտու մեջ երկու ադրբեջանցի նայած լներ։ Արդեն լու ցանկացած զինվորական, ասենք Մոնտե Մերկոնյանի անվան ռազմական ուսումնանոցի երկրորդ կուրսի կուրսանտ գիտի, թե ինչա ռազմական տերմինաբանության մեջ հակահարվածային գործողությունը, ինչ բանա ընդհանրենք հակադրոհի գործողությունն է, ասենք ինչ զորատեսակապէդ մի դեպքում ամբողջ բանակը պիտի անի, մի դեպքում մի գումարտակ պիտի անի, յուրիշ դեպքում մի հատ գունդ պիտի այդ խնդիրը լուծի։ Այդ տերմինաբանությունը իմաստ ունի ուինք ճշգրիտ ռազմական տերմինաբանությամբ հակառակորդին հուշելով ծավալը ոչ միայն ուղղությունը, թե որտեղ է նախատեսում իրականացնել գործողություն, այլ հստակ ռազմական տերմինաբանությամբ նշելով ծավալը գործողությունների, որը որպես նրանք ճշգրիտ պատրաստվեն հայկական զորքը դիմավորելուն ու դիմավորեն։ Ճիշտ է Նիկոլ Փաշինյան այդ գերառումը երկու անգամ խմբագրել, այսինքն դնելուց հետո երկու անգամ էլ խմբագրել է բայց հակառակորդը արդեն հսկապ տեղեկություններ ունի ավելին դրանից հետո նստումա ռուսական Հերբեկա հերոստան ակերությանը հարցազրույց է տալին ասումա որ հեսա մենք միատենց ռազմական գործողություն ենք անելու որ պատերազմի ելքը որոշելու է այս լրագողը զարմանում ասումա ինչի՞ս է գտենց վստա ո՞նց է կա ուրեմն սա ցկսումա այդ ռազմական գործողությունը նկարագրել վերջին մարմաստություներով որ այստեղից ճակատը կբացենք, ադրբեջանցիները կգան կմտնեն, կհայտնվեն ծուղակում, մենք իրancs կտանք հարված եւ վերջին մարամասությամբ հակառակորդին պետության ղեկավարի մակարդակով տրվում են ուղիղ տեղեկություններ։ Այսօր ազգային անվտանգության ծառայությունը այսօրերի զինվորականները բերնում, ասում է մա, 200 դոլար տեղեկության դիմաց մի հատ զորամասի համارہ կամ չգիտեմ զինծառայողների ցուցակը դրամադրել մի հատ շփյոնի բռնել են, դատել են, չգիտեմ, դատում են քրյա Հինը պատերազմի ժամանակ ամենավճռորոշ մարտական գործողության ամբողջ սցենարը հակառակորդին նկարագրումա երրորդ երկրի լրատվամիջոցի միջոցով սրանից մեծ հայրենիքի դավաճանություն եթես մեկ է Արթուր Դավթյանի ճանաչումը խնդրում եմ այս ելույթի այս հատվածը իրամ փոխանցենք եւ հարցենք ասենք մեզ հայրենիքի դավաճանության Որիش առավել ցայտուն օրինակ, այս պատերազմի ովև է դրվագուն գույցուն ունի, կան Նիկոլ Փաշինյանի հոկտեմբերի 6-ի գրառումները եւ ՌԲԿ-ին տված ուղիղ հարցազրույցը։ Այս մարտը, այս մարտը խոստացել էր, որ ինքը կզոհվի անուն հայերենի պաշտպանության, բայց մինչև հիմա Հայաստանի վարչապետն հասկանում եք, իրեն հայերենակիցներ։ Այս նույն մարտը ու մասին որ խոսում ենք։ Մի քանի դիտարկում դիվանագիտության վերաբերալ ուրեմն մի քանի ջանքեր են գործադրվել պատերազմը հնարավորինս շուտ կավարտելու վերաբերալ զինված ուժերի գլխավոր штаби պետը արդեն 3-րդ թե 4-րդ օրը զեկուցան ներկայացրել Նիկոլ Փաշինյանին որ ուժերը անհամաչափ են հետևանքները լինելու են կորցանարar եւ հնարավոր բոլոր միջոցներով դիվանագիտական ջանքեր պետքա գործադրել պատերազմը կանխելու վերաբերալ սա ոչ մի գործնական քայլ այդ ուղությամ չի իրականացրել Ոሣ այն դեպքում երբ patriotism-ի ժամանակ արդեն ոչ միայն իր այլև ռուսաստանի նախագահի տեղեկությունների նրա տված հարցազրույցի նա ասում է ես patriotism-ի ժամանակ գրեթե ամեն օր իսկ օր ա եղել մի քանի անգամ հեռախոսազրույցներ եմ ունեցել նիկոլ Փաշինյանի կամ իլհամ ալիևի կամ նրանց երկուսի հետ նոեմբերի 9-ի patriotism-ը հայտարարությունը պատերազմը ով է կանգնացել նոյեմբերի 9-ին ակնհայտ է, չէ՞, ռուսաստանը բայց եթե ռուսաստանն է պատերազմը կանգնացնողը ու դու դա գիտես, չէ՞, որ ռուսաստանն է կանգնացնողը ու քեզ քո կրվողը, քո զինված ուժերի շտաբի պետը գալիս ասում է կանգնեցրու այդ պատերազմը ու իրան լսելուց հետո դու խոսում ես ռուսաստանի նախագահի հետ կարելի է իմանալ ինչ ես խոսե Ինչի չի կանգնել պատերազմ հենց այդ 4-րդ օրը, որ կես ասել է Օնիգ Գասպարյանը։ Թե դու պայմանավորվածություն ես մյուս կողմի հետ խանգարելա քես, որովհետև ինքը ակտիվ գործողություններ է իրականացնում, շահեկան է իր համար պատերազմը եւ ինքը մարտավարում, տարածներա զավթում, դիրքերնա վերցնում, որովհետև ինքը պատրաստ է այդ պատերազմին։ Իս դու պատրաստ ես այդ պարտությանը։ Դրա համար ինքը ուզում ավելի լայն հարված հասցնի քես, ավելի խորը հարված հասցնի քես։ Իս դու չես դիմակայում, ոչ քերկը տահցնու, ոչ դիվանագիտական ժանքեր ունես, դա դեռ լավագույն դեպքում։ Իս միգուցե նայev դիտմամբ։ Իս որբիսի պարզենք դիտմամբ թե ոչ, քես գոնե օգոստոսի 23-ին պիտի վրընդդեր գեթ իշխանությունից, որ դու պատասխանտ ասես կո ամեն օրվա համար էս 44 օրը, ամեն օրվա համար։ Մինչև հոկտեմբերի 7-ը ալիևը խուսափելա Վլադիմիր Պուտինի հետ հրախոհազրույցներից։ Բայց ցողտեմ ես՝ մեր յոթին չեր կարա չխոսար, որովհետև դա ռուսաստանի նախագահի ծննդյան օրն էր։ Ական հայտարար որ ռուսաստանի նախագահը արդեն պահանջելու էր, ընտրելու էր, միջնորդելու էր, որպեսզի պատերա ռազմական գործողությունները կանգնեցվեն։ Պարզ է, չէ՞։ Պարզ է, չէ՞, խոհ մենք երեխա չենք։ Պետք է հասկանալ, չէ՞, որ այդ իրավիճակում Ադրբեջանի ցանկությունն է հինգ شرطաններ. այնvast ոչ Հադրութի խնդիր կար, ոչ Շուշիի խնդիր կար, ոչ Խարվաճարի խնդիր կար, ոչ էլ Լա խնդր Ամենաշատը ինքը կարող էր արդեն տեսնելó որ քես Սաբիթ պետը ասումա չեն կարալու կրվենք, մեկը պարտվելու ենք։ Եթե դու այդ տեղեկությունը ստանում ես, ու արդեն պետքա գնաս զիջումների։ Այդ էլ երեքի քին չես Ո՞նց գնում ես պատերազմի։ Ո՞նց շարունակում ես պատերազմը։ Պատերազմը շարունակում ես, վերում ես հักցնում ես հոկտեմբերի 19-ը։ Հոկտեմբերի 19-ին քեզ արդեն վերջնական լուսում են առաջարկում։ Հոկտեմբերի 19-ն է, դեռ հելը Ադրբեջանը մենակ է իր մի քանի հիմիկվա իր տնօրինության տակ գտնվող տարածքին դամենը 10% ներ զավթ է։ Քանեն ինչ որ ստացավ ինքը նոեմբերի 9-ով։ Անտեղ կանգնում էին ու վերջ պատերազմը կանգնում էր։ ու իրամ մնում էին ինչ որ ինքը վերցրել էր։ ու կարողա ինչ որ շրջաններից է հատվածներին կառավելագույնս իջեր։ Վլադիմիր Պուտին իր հայտարարություններից մեկում ասում է՝ ես զարմացա, որ Նիկոլ Փաշինյանը չհամաձայնվեց այդ առաջարկին, որովհետև ես ադրբեջանական կողմից արդեն պայմանավորվել էի, որ գտեգայ կայվեն ռուս խաղաղապահներ, իսկ Ալիևի միակ պահանջներն էր, որ խաղաղ բանակցնել հնարավորությունն է տալ Շուշի։ Հասմնիկով բաժինը չհամաձայնեց ինչի է զարմացավ, որտեղ խոսքը ընդամենը խաղաբնակիշների մասին է։ 2 տարի է Շուշին իմ Ադրբեջանական վերահսկողության ներքո է, այ դեռ Շուշի բնակեցում Ադրբեջանը չի իրականացրել։ Անտեղ մենակ զինվորականների, ոստիկանների սպասարկող մարսկանց ընտանիքի անդամներն են։ Մինչև հիմա 2 տարի անց է Շուշին, դեռ չեն բնակեցրել։ Այլ չի կարող ո՞նց կարող բնակեցնել, եթե Շուշի քաղաքապետը այա Երրագունդրոժը վերեն խփած, ո՞վ վերահսկողության ներքո, Ո՞րչ է համազայնվեդու Հոկտեմբերի 19-ին այս խաղաղության համազայնագիրը մերժումա եւ ի՞նչ է գրում հոկտեմբերի 21-ին իր ֆեյսբուքյան էջում Խնդրում եմ զսպեք ձեր nervերը որովհետեւ ցիտելու եմ այն ինչ որ անգին եմ սովորել Հոկտեմբերի 19-ն Արդեն հոկտեմբերի 5-ի այդ իր պլանի գործողությունները տապալվել են Հայկական զինվաճուճերը կկրում են անհաշվելի կորուստներ Օր ա եղել պատերազմում զովելը 800 մարդ։ 800 երիտասարդ հայ տղա զոհվելը մի օրում։ Հայ ժողովրդի 5000 տարվա պատմության մեջ դեռ այտենց մի օր չի եղել, որ այդ օրում ծնված լինի 800 տղա։ Բայց եղել է մի օր, որ այդ որ օրը մահացել է 800 երիտասարդ։ Եվ դա եղել է Նիկոլ Փաշինյանի աշտոնավարման շրջանում այն մարդ ու որ պատերազմի առաջյոր ասում էր որ ես պատրաստ եմ զոհվել հանուն հայրենիքի եւ ահա այդ զոհերի մասին հսկայական զոհերի կորուստների տարածքային կորուստների մասին տեղեկություններ ստացած մարդը որ տենում է այդ ճարջկա մերժում է խաղաղության համազայնագիրը եւ հոկտեմբերի 21-ին Facebook-ում գրում է ինչպես հաղթել պատերազմում ուղեցույց ասիքան Կառավարության պաշտոնական ուղեցույցն է Պատերազմի 30-րդ օրը այդ կորուստների այդ ողբերգությունից հետո։ Առաջին. Ստեղծում եք կամավորական ջոկատ։ Երկրորդ. Ընտրում եք ջոկատի հրամանատար։ Երրորդ. Հաշվառվում եք ջոկատի հրամանատարի տեղակայման վայրի զինկոմիսարիատում։ Չորրորդ. Աստնում եք ուսումնական վարժանքներ։ 5-րդ Մեղնում եք ռազմաճակատ եւ վեցերորդ հաղթում եք պատկերացնում եք ձեռ առնում ձեռ առնում այսինքն հաղթելու ինստրուկցիա է տալի պետությունը պետության ռեկավարի մակարդակով հոկտեմբերի 21-ին եւ որ արդեն ամեն ինչ գրեթե կորսվածա եւ որ մինչեւ այդ հոկտեմբերի 12-ին Իր առաջնին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը հանդիպումն ունեցել Լավրովի հետ եւ Ջեյրոն Բայրամովի հետ, որտիսի գոնե հումանիտար հրադաթար հայտարարեն մարտի դաշտից զոհերի մարմինները հավաքելու դուրս բերելու համար։ Դա էլ չեն կարացել ապահովեն։ Մինչեւ այսօր մարտի դաշտերում եւ անտառներում մենք անհետ կորած մեր հերոս տղերքի մարմիններ ունենք ու ոչ ոք չի մտածում այլևս эտ մարմինները գտնելու եւ հայրենի հողում զինվորական կարգով պատվով հարգանքով հողին ազդելու համար փակ այդ թեման իրենց համար անհետ կորած դուկ կորեի կանհետ ոչ թե լուսավոր տղերքը որոնք ոչ մի չե վերջի վարքագինը պայքարել են իրենց հայրենիքի քրկության իրենց հայրենիքի ազատության համար ո՞նց է քողեր դուք նրանց մարմինները ճշտամուտ դաշտերում հոկտեմբերի 19-ին Վաշինտոնում Զորաբ մնացակայինը ջերում բայրամով էլի երթական հանդիպում պետք քարտոգարնա ընդունել երկուսին փաստաթուղթ են ստորագրում հայտարարություն հումանիտար հրადაդար մի ոպե չի կան նա պատերազմը մի ոպե սա է սրանց դիվանագիտությունը պատերազմի ժամանակ այդ ծյուրիմացության այդ զորաբ մնացակային այդ զորիկ ծյուրիմացություն դիվանագիտական արժեքը հերինակությունը Հա դուրս հարդիպումը հոկտեմբերի 21-ին Լավրովի հետ Մոսկվայում։ Նորից էլ կանչում են սրանց։ Այդ հասում են՝ «ստորագրեք դադարեցրեք այս պատերազմը»։ Ռուսաստանի նախագահը Նիկոլ Փաշինյան, քեզ ո՞ր, ասումա դադարեցրու պատերազմը։ Ինքը քո հույսին չէ, այրա, որ քո တերեկությունը, որ դու իրան ասես, թե ինչ իրավիճակ է տիրում ռազմաճակատում։ Նա քեզիս 10 անգամ լավ գիտի, թե ինչ իրավիճակ է տիրում ռազմաճակատում։ Նա Տեյերքիս գիտի թե ինչա կատարվում ռազմաճակատում։ Նա կո բանակից գիտի թե ինչա ռազմաճակատում։ Նա Ադրբեջանի բանակից գիտի թե ինչա կատարվում ռազմաճակատում։ Նա բոլոր աղբյուրներից է տեղի։ Դու գիտես թե ում հետ ես խոսում։ Դու գիտես ում հետ ես խոսում։ Ու այդ մարդը ամենաիրազեկ մարդը, քեզ ասում եմ կանգնեցրու պատերազմը։ Ոdու լմտացում ես որ դու պետք է բանկնարկես այդ վիճակում երբ որ քո ձորքը վաղուց եկի ասումա որ ցան է այն հրամանատարը որ քեզ ասել է երրորդ օրը կանգնեցրու պատերազմը դու ពេលելես հասել ես 30-րդ օրը հələ որոշում չես կայացնում քո նախարար Դավիթ Տոնոյանը անից հետո պատերազմից հետո հարցազրույց հատալի ասումա 44 օր մենք գործել ենք ռազմամթերքի total շրջափակման պայմաններում Բայց հարցազրույցը պատերազմից հետոյ հատ վա պատերազմի ժամանակ ես չեն զեկուցել որ ռազմամթերքի շրջափակումը։ Բայց ո՞նց է իր կրվում, արա։ Եթե մոպը դադարեցրել ես, կամավորներով դամար տարել ենք քան տղերքի 100-ներով տարա լցիր կրակի բերան։ Խմբերով, խմբերով այսպես տարար կուտակումներ արածին որ բայрақ տարը վերևից խփի միանգամից 20 հոկի, միանգամից 30 հոկի։ Այդ չի եղեք օգեկավարած երկիրը։ Այդ չի քո պատերազմը։ Ո՞դո՞մ է ղեկավարն ես հասկանում ես Հլը նայի քո ելույթները ու նայի քո տված հետևանքները քո ղեկավարման ճրջանի անզամ քո պատասխանատվության հիմա որ հartifactId ենք այդ պատերազմում դու հերոսանալու ես չե մի հատ քայլելուտ համար մի հատ կապիկություն անելու համար հայաստանում կայ, երկու տեղ իջևանի եկեղեցու բաքում արձանտես դրել մերելես հուսիսային ողոտային քայլող մարդու արձանես դրել Պետք որ պատերազմ հաղթերիշ պիտի անեիր։ Ասելու էր՝ «Ես կապ չունեմ այ марտես հաղթանակի այդ ես իշք կապ ունեմ, ես մոդերատոր եմ ընդամենը եղել, հաղթանակը վերելեն զիվորականները, հաղթանակը վերելեն կամավորականները, դայլա Վանեցյանի Ջոկատը, Սերյան Օհանյանը, Գագիկ Ծառուկյանի Ջոկատը, տենց էր ասելու»։ Իսեթե Շուշին անկումա, սկզբից ասած Ծառուկյանի Ջոկատնա մեղավոր Հետո ասած Օնիկ Գասպարյանն ամեղա, հենց Օնիկ ասած հրաժարականը պահանջում են՝ բարձրաց Օնիկ Գասպարյանն ամեղա Ուրշուշյան։ Օնիկըလည်း պետք է պատասխան տա Շուշի ակման համար։ Հենց Վանեցյան հրաժարականը պահանջեց, ասած Վանեցյանի ջոկատն ամեղա որ։ Հետո ելով մնաց, այնտեղ ով ձեռննկավ, հա Սերյան Օհանյանը, հա ով իրա թե հրաժարականը պահանջումա Շուշի ակման համար մեղավոր է։ Հիմա այս օգոստոսի 23-ին գնամ իր այդ հանդիպման ասեմ գորաժարականը պահանջում Ասելու չհասկացանք, այ, Շուշին քո պատառով է։ ա, 45 տարեկան տղա ելել գնա Շուշի պաշտպան։ Եկել ես ի՞նչ ես ասում։ Դու դու ես մեղավոր, որ Շուշի ընկում է, այլ բա՝ մենք բոլորը ես մեղավոր ենք։ Այ եթե հաղթանակ լինի, հաղթանակի դապնիները իրան, Տաուշի մարզում 4 օրվա ցորцоղություն ելավ, դրական երկում մեր զինվաճույները ցույց տվեց արժանի դեմոկրատություն, արժանի հակահարված։ Գնած սարդարապատ մեդալները բաժանեց Տիգնակ եւ պարոնայ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, Կարմիր Գորգով գալի կանգնումა, հանձնումა նշաններ յելույթ ունենում սարդարապատի Հուշահամալի զինվորական նվագախում, բան, հերոս է ինքը։ Բայց իրա պատասխանով պետք է տա։ Բայց եթե այն դեպքում դու հերոս ես, դապնիրը կրող ես, բայց դեպքում դավաճան ո՞վ է։ Բայց դեպքում ճնամին ովա։ Թե երկու դեպքում էլ դու մենակ հերոս ես։ Ատենց էլ լինում։ Ատենց էլ լինում վերաբերմունքես ամեն ինչի նկատմամբ։ Ուրեմն ինչեմ ավելացրել նաև ասելու։ Համի անգամ եթե հիշում եք էլ այդ հոկտեմբերի 19-ին։ Միած շատ ապարտվողական ուղեր ցղեց։ Հասարակության մեջ պանիկա առաջացավ։ Ասին, "Ես ինչա խոսում, ես ինչ երա խոսում։ Մենք փաստորեն կրվում ենք, բայց կը բարձվում ենք։ Բայց քան ասում ենք, հախտում ենք, հախտում ենք։ Իս ինչա ասում, եսի հաջորդ օրը ելավ տեսակ ասումա ինչ արեցի։ Ձեր զգոնությունն էի ստուգում։ Մի հատ ասում ասես ձևակերպումներ արեցի։ Հասարակության մեջ ինչ ար դուք հասկանում եք, ասես իմ խոսքը արա պետության ղեկավարը, ես պատերազմը բոլորը շուշներս պահած քես լսում եք են, ու զուգում ենք հասկանանք ինչ ալում դու մեր վրա հոգեբանական էքսպերիմենտներ ես անում մեր հասարակության վրա ես մեր հասարակությունը կո համար այն ծուգանկի մատերիալ չելելու կարքախոսներից берես արկելես կո հոգեբան խախտ վիճակի հոգեբանական թեստերի լաբորատոր նմուշներ մեր հասարակության նյարդերի հետ էս խաղում Դու խաղում ես այն ընտանիքների դժբախտության նյարդերի հետ, որոնց թանկը, որոնց լուսավորը կորցանել ես դու, կատակի ես վերածում։ Ինչ եմ առանձնացել նայev։ Պատերազմի վերջին պահերը։ Շուշի։ Շուշի անկումը մեծագույն նշանակություն է ունեցել։ Եվ առ Արցախյան առաջի պատերազմում Շուշի ազատագրվում է այն ժամանակ անկում ադրբեջանցիների կողմից։ Եվ մեզ համար, որտեղ այդ քաղաքի աշխարհագրական դիրքը հոգեբանական նշանակությունը ալա։ Ուրեմն այս քաղաքը ունի երկու մուտք ֆիզիկապես։ ավտոմոբիլային ճանապարհ երկու հատ։ Մեկը Ստեփանակերտից, մյուսը Բերձորից։ Քաղաքը երեք կողմից շրջապակված է անհասանելի ջայռերով այսինքն ոչ մի մարդ ֆիզիկապես альпинист չի կարող ջայռերը մագցելով բարսանա այդ քաղաք։ Այդ քաղաքի երկու մուտքերը պատերազմի մինչև վերջի պահը շուշի անկումը վերահսկվել են հայկական զինվաճ ուժերի կողմից։ Այսինքն մի better կանգնածում ես քաղաքի աշտանապարի, մի better ընճանապար քաղաք մարդ չի կարող մտնել, bởiթե ուրիշ ճանապար չկա, մնացածը բոլորը ջայռեր են։ Եմը հարց առաջանում։ Այդ քաղաքը դուք ո՞նց եք հանձնել։ Իհարկե դրա պատասխանը Ադրբեջանի պաշտպանության նախարարը տվել է Զաքիր Հասանովը։ Պاسպա որ մենք Շուշի գրավման համար առանձնակի մեծ ջանքեր չեն գործադրել։ Ընդ որում դա այլ է այս ժամանակ, երբ որ եղել է անպամած եղանակ նոյեմբերի 5, նոյեմբերի 6 այդ շրջանում է եղել Շուշիի անկումը։ Եվ Ադրբեջանը նույնիսկ ոฐ չի օգտագործած, այսինքն անօթաչու դրճով սարկեր չի գործածը Շուշիի գրավելու ժամանակ։ Այսինքն ոฐը փակա եղել բնությունից։ Իրանի հարկե զինված ուժերով չեն կարացել ոฐ փակեն։ Բայց բնությունը փակելա ոฐը Շուշիի անկման ժամանակ։ Ու ինքը Շուշիի անկումից հետո նոեմբերի 9-ը ստորագրելուց հետո գրումա։ Ասում են, stolagrecin նոեմբերի 9-ին, որ պիտի փրկեմ 25000 զինվորականի կյանք, հենց քաղաքացիականը չի ասում, զինվորականը։ Կներեք։ Հետո ասած 28000, հետո 30000, 35000, 4 տիվը ասե, պաշտպանության բանակի թվակազմի վերաբերյալ։ Պատկերացնու՞մ եք Հայաստանի ռազմապետը պաշտպանության բանակի թվակազմը չգիտի։ Բայց Աշմա շուշին անքում։ Հիմա հարց։ Բայց եթե դու Ղարաբաղում նոեմբերի 9-ի դրությամբ 25000 զինվորական ունեիր։ Իրանց ասած թվերն էլի ասում։ Շուշին էլ ունի ընդամենը մի մուտք։ Դու ո՞ն դեք քիս կարաս ասես էլի։ Ոնց չի զևավորվել մի հատ 2000, 15000 հոգանոց կայազոր, կեղում քո ռեսուրսից որ դու կազմակերպես շուշի պաշտպանություն մի մուտքի պաշտպանություն արա այդ ինչ հանճարեղ դավաճաններ եք դուք եղել այդ ինչ հանճարեղ դավաճան եք եղել որ դուք հասնում եք այն խաղակը որ գիտեք որ դրա անկումը պատերազմի երկա որոշում որ դա նպատակադրումա ու ընելանում եք այն հանճարեղ ճշտության որ դա լինի ադրբեջանի հանրապետության դրոշի օրը որ պիսի ադրբեջանական մի Diversion, etaxuzakan storabajanum, mi pickup-ով հայտնվի Շուշի քաղաքում, քաղաքի վարչակազմի շենքի վրա տեղադրի Ադրբեջանի դրոշը եւ Ադրբեջանի նախագահային զեկույցը, որ Շուշը բեզիմդիջ։ Դոհա, երբ որ նայում ենք Շուշի ազատագրման կadrerը 90-ական թվականներին, մի կանգուն շենք գոյություն չունի։ Բոլոր շենքերը քանդված, հրետակոծված, ամիրված, ծուխդուսա, տանկերը միտեղ մարդիկ մի մարդ, մարդ, մեզ զնվորական էլ է նայեք այդ կադրերը։ Նկարվում են փաթաթվում իրares ստիցա գալենդի։ Հələ մյա նայեք Ադրբեջանի պաշտպանության նախարարության կադրերը Շուշիի գրավման վերաբերան։ Մի պիկապա։ 12 հոգի։ Սիրոն, ագնոստեր, Շուշիի վարչակազմի շենքի վրա մի լուսամուտ ջարդածի մի պադրոն եմ, մի քրակոցի հետ չկա։ Կենտրոնն այ ե քաղաքի։ Բա հարցի առաջանում, դու մտածում եք, որ մեզ մոտ հարցիի առաջանում, թե դա ոնց է տեղի ունեցել։ Ու դուք մտածում եք, որ մենք պիտի ապրենք առանց այդ հարցի պատասխանը ձեզնից լսելու։ Այդ հարցի պատասխանը ես քեզնից օգոստոսի 23-ին չեմ ակնկալում։ Այդ հարցի պատասխանը քեզնից ակնկալելու է Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ստեղծված հատուկ քննիչ խումբը։ Ու դու այդ հարցերի պատասխանը մնացած բոլորի հետ, այ թվում Շուշուում գտնվող կենտրոնական բանկի ռեզերվիս փողերը հանած մարդկանց հետ, որ վերջի կադրերում մենակ հայ էկոնոմ բանկի ինկասացիայի մեխանիզմներ էին։ Դուք հենա պատասխան ունեք տալու թե Շուշի հետ կապված է ամբողջ պատմությունների հետ, դուք ինչ կապ ունեք եւ ինչքանով կապ ունեք։ Ու հենա սրանց ցերը։ Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը հայտարարում է հենց այդ ժամանակ, որ Շուշիի նկատմամբ վերջնական վերահսկողությունը հայկական զինված ուժերը կորցրել են նոեմբերի 6-ի դրությամբ։ Եթե հիշում եք, Արցախի նախագահ կոճվաձը հոկտեմբերի 29-ին айցել է Շուշի եւ ուղերձ հղեց Շուշիից դրոնով նկարազավ կինո ինքը ᱥենց քայլում մտնում աղազանչեցոց վանկ, ծաչում այդ վանկի քարերը, մոմա վառում բամ ու հետն էլ իմիջայլոց։ Միշտ ուղեկցում է իրան բոլոր կադ, Արցախի նախագահի պատերազմի ցանկացած кадր նայեք։ Ինքը հրամանատարաշտաբային կետում է, քաղաքի փողոցներում է քայլում, խորհդածություն է անցկացնում, arachnagitza գնում, ի՞նչ անում, մեշտապես իր կողքին է ազգային անվտանգության ծառայության տնորեն Կամո Աղաջանյանը որի ազգային պատկանելության, ինքնության, պատկանելության հետ կապված լուրջ կասկածելի փաստաղներ գույցունեն առայն որ նրա մայրը հայ է հայրը ադրբեջանցի եւ բայց ձևավորել են հայկական ընտանիք, հայկական միջավայր փոխել են, են երեխաների ազգოვნները եւ այլն իսկ այն կասկած կա ես չեմ կարող դա գենետիկ անալիզ անել բայց մամբոլով շրջանառվող որ ունի ըստի չէ ադրբեջանական ծագում եւ ես մարդը Պաշտոնան կա եղել հո նոեմբերի 9-ից հետո ու չնայած ինքը նոեմբերի 9-ին ինքը են, ամեն օր եղել է Արցախի նախագահի կողքը ամեն ինչի տեյակ ամեն ինչի մեջ բայց ես երկու տարի այդ մարտուն մեկը տեսել եք գիտեք այդ մարդը ու რა ինչով ազ bağlantում եւ Վճով որ տեսել է հաջախ տեսնում են ինչ որ մի հայ գործարարի, олиգարխի հետ, որը կարծում եմ կարող է այդքան էլ քիչ կապ չունի այս իշխանությունների հետ։ Մի խոսքով, հոկտեմբերի 29-ին այս նույն մարտուհի հետ, ԱԱԾ-ի տնօրենի հետ Արցախի նախագահը գնում է Շուշի, Ուղերձահաղում եւ ասում է, աշտամինը ստեղից գտնվում է գրեթե 5 կիլոմետրի վրա։ Կամավորներ, եկեք պաշտպանենք Շուշին, այսպես մի հատ հուզական, այս ժպիտով իհարկեն իր այս մայլիկեն, ապուշ ժպիտը երեսին։ Այսպես մի հատ միթամ ամեն ինչ լավ է էլի մեր մոտ։ Ինչ ա եղավ որ, ընդամենը մի քանի հազար մարդ ա մահացել, չտամին արդեն հասելա Շուշի, հادر ու չկա։ Ինչ ա եղավ որ, ուրախ բան, եկեք պաշտպանենք մեր հայրենիքը 5 կիլոմետր։ Այդ էդ հակառակորդը 5 կիլոմետր ա։ Երևանից Ստեփանակերտ 350 կիլոմետր ա, դու ելում ես կանչում։ Երբ որ դու քո վարչապետը ասում ա որ այդ պայն Ղարաբաղի բանակում 25000 մարդ կա։ Այսինքն 25000 զինվորական, համազգեստով, զենքով, հրամանատարով Ղարաբաղում նստած։ Դու Երևանից, Գյումրիից, Վանաձորից, Արմավիրից, Արտաշատից կամավոր ես ասում որ գահ հասնի Շուշիի պաշտպանին։ Հսկանում եք սրանք են եղե մեր պետության, ոչ պետությունների ղեկավարները, մեր պետության պատմության ամենաճակատագրական ամենաբախտորոշ շրջանում ու հետո անվտանգության <դդյա> խորհրդի նիստեր ինչպես նոեմբերի 19 ինտենսիվ հայաստանում նոեմբերի 19-ից հետո անվտանգության խորհրդի նիստ չի հրավիրվել Նիկոլ Փաշյանը հանդիպել էր ոչ թե քաղաքական կուսակցություններին Լոլոներա էլ ասում տեյակա ጳում սրանց եւ այլնն Եստեղիակ եմ մամուլում ելեღա վերաբարակում որ Արցախի բոլոր նախկին նախագահները եւ Հայաստանի նախկին նախագահները մի կողմ դնելով իրենց միմյանց մի հանդեպ ունեցած վերաբերմունքը բոլորիս վերաբերմունքը իրենց նկատմամբ ընդհանուր եւ առանձին վերծրած հավաքվել էին այդ ուժը գտել են իրենց մեջ Պակո Զաաꦃյան Արկադի Ռուկասյանը Լևոն Տեր-Պետրոսյանը Ռոբերտ Խոչյանը Սերսաքսյանը եւ Փորձել են քննարկել խորհրդադություն տալ, հաշվի առնելով իրենց փորձառությունը, իրենց կապերը, գիտելիքները եւ այլն։ Սրանս Նիկոլ Փաշինյանը չի ընդունել։ Նրանց այդ երբեք չի հանդիպել, չի խորհրդակցել, չի ուզել որևէ ճեվով։ Հասկանա, ճշտի նրանցից տեղեկություններ։ Նույնիսկ եղել գրեցի, է պայմանավորվածություն, մամուլում գրեցին, որ պայմանավորվածունա ձեռք բերվե եւ համաձայնեցրել են Նիկոլ Փաշինյանի հետ, որ Լևոն Տերպետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը megen Մոսկվա եւ այնտեղ վարեն բանակցություններ։ Բայց Նիկոլ Փաշինյանը վերջին պային դեմ է աղել այդ բանակցություններին, որովհետեւ նրանք հանդես գան պաշտոնապես դեպետության անունից, այսինքն, եթե նա լիներ հայերենավեր նորմալ ռեկովար եւ դա համարեր ճիշտ որոշում, ուրեմն ամիջիապես ծորագրում էր որոշ հարշապետի որոշումներ ենթադրենք Լևոն Տերպետրոսյանին կամ Ռոբերտ Քոչարյանին հատուկ հազդարություններով դեսպան նշանակելու մասի։ Ինքը գիտի թե այդ աշխտոնը Էդմոն Մարուկյանի համարա։ Այդ աշխտոնը դիվանագիտության մեջ հենց նման հատուկ առաքելությունների համարա, որը պիսի մարտը հանդես գա պետության անունից, որպես դեսպան, որպես պետության ներկայացուցիչ, որպեսի նրան լուրջ ընդունեմ, որ նա պաշտոնական բանակցություններ վարին։ Բայց դա չի տվել այդ իրավունքը ոչ մեկին։ Ուրեմն այնքան չեն գնահատել, որ եթե ասենք, եթե պիտի գնան ոչ մի հանդիպում չունեն, այთან որ ի՞նչ անեն։ Հոկտեմբերի 19-ից հետո Հայաստանում անվտանգության խորհրդինից չի հրավիրվել ընդհանրապես։ Այն déպքում երբ որ Ռուսաստանում ամենաինտենսիվ անվտանգության խորհրդին իսկ ինքը սկսվել են հրավիրել հենց դրանից հետո։ Գրեթե երկու օրը մեկ, շաբաթը երկու անգամ Ռուսաստանի նախագահ Արցած ձևաչափով անվտանգության խորհրդի անդամների հետ մշտապես անցկացրել է խորհրդակցություններ, որոնց առանցքային թեմաներից մեկը եղել է իրավիճակը Արցախում եւ դրա շուրջը։ Ինք, որ, իսկ ինքը հոկտեմբերի 19-ից մինչև նոյեմբերի 9 20 օր։ Նույնիսկ անվտանգության խորհրդի անդամներին չի տեղեկացրել, թե վերջնական ի՞նչ կազմամանն է տանու մեր պետությունը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի առաջին տեղակալ ղավարշ Քոչարյան իր հարցազրույցներից մեկում ասել է, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթին ինքը եւ արտաքին գործերի նախարարության ղեկավար կազմը Ծանոթացել են նոեմբերի 9-ի գիշերը ժամը 11:30-ի սահմաններում։ Սա այն դեպքում, երբ որ միջազգային պայմանագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով միջազգային պայմանագրերի նախագծերը մշակում եւ ստորագրման ներկայացում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ Այսինքան ոչ մի դիվանագիտական մասնակցություն նոեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարության մշակման ժամանակ չիրականացվեց։ Ես շատ մեծ համոզմունք ունեմ, որ անգամ Միկոլ Փաշինյանը չի ճանոթացել այն տեքստին, որը ստորագրելա։ Նաև այս ստորագրելուց հետոյ է կարդացել, որ այն դեր ինչի համար՝ արդեն բունկերից, արդեն պատը սպարված ապաստարանից գրառում կատարելու համար։ Իսկ ի՞նչ, մինչև վերջին պահը սա որոշելա իրա այս կեղտոտ դավաճանական սուտը մարդկանց հասցնել։ Իմայսս ներկայացնում եմ կոնկրետ փաստ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ժամը 18:39-ին Երասղի հատվածում Նախիջևանի գոմից խոցվել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի 24 հարվածային ուղաթիռը։ Ադրբեջանցիները ծյուրիմացությամբ են խոսել այդ ուղաթիռը մտածելով որ դա հայկական զինված ուժերի Ուղաթիրը հետո են իմացել որ ռուսականն է, ներողություն են խնդրել, դրա համար եւ այլն։ Ուրեմն այդ ուղաթիրը իրականացրել է մեկ մարտական խնդիր՝ ուղեկցել ռուսական խաղապահ զորամիավորումներին դեպի Արցախ։ Ուրեմն ռուս խաղապահները Արցախ են ուղևորվել այդ ժամանակ, քանի որ հիմնական խաղապահ առակելությունը դեռևս Ռուսաստանից չի ժամանել Հայաստան։ Նոեմբերի 9-ին այդ ժամանակավոր ֆունկցիան իրականացրել են։ Գյումրիում 102 ռազմաբազայում տեղակայված ռուս ինցարայողներ դրան ստորաբաժանումները։ Եթե ռուսական խաղապակ կոնտինգենտը Գյումրից երասխա հասը ժամը 18:39-ին, դա բնականաբար դա առաջին հաշվարկը չի, չէ՞, այդ ավտոշարասյունը կարող է ավելի շուտ լինել այս ժամը 5-ին են անցել երասխի հատվածով։ Это նշանակում է, որ իրենք Գյումրից դուրս են եկի Արնովազան առավոտյան ժամը 8-ին որպիսի այդ հսկայական զորամիավորումը իր ամբողջ էքիպաժով, պարենով, դիզվարրելիքի pašարներով, զենքով, զինամթերքով դուրս գա եւ գնա երկարատեւ մարտական առաջադրանք կատարելու ուրեմն նշանակում է իրանք առնվազն 2 օր առաջ իմացել են դրա մասին ասենք իրանք տերեակ են եղել որ նշանակում առնվազն 2 օր առաջ արդեն པարզ ա եղի որ կնկվումա հրադադարի մասին հայտարարությունը արդեն པարզ ա եղի իրանք համար Իք դեր գնիքտե լավը տանգության խորտի ոչ չի անում, ոչ մեկ է չի խոսում, չի ասում, մարդկանց է չի խոսում, Facebook չկա, live չկա, վсё, գրառումները չկա, սաղ վերջացել է արդեն։ Մնացել է ինքը մենակ իր աշխատասենյակում։ Եվ ի՞նչ է գրում սա։ Նոեմբերի 9-ի 3:00-յան ժամը 21-ի ժամաներում։ Երբ որ ժամը 10:30-ից 11-ի ժամաներում արդեն կապիտուլյացիան էր ըստորագրել վերշնական։ Ժամի 9-ի ժամաներում գրում է՝ Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Հասկանում եք ցինիկության աստիճանը ասիքեն խաղը այդ հրադադարի կապիտուլյացիոն հայտարարության վերջնական խմբագրված տեքստը դրած է իր առաջ ու սա փողը Գոնե դա քարտա ստորագրելուց առաջ այդ քարտալու փողը մտնում է Facebook ու այդ ժամին գրումա որ շուշիի համար մարտերը շարունակվում է Հիմա գալիս եմ այս պատերազմի արդեն նոեմբերի 9-ը կապիտուլյացիա, ինքը փախել է, պատասպարվել է, մտել է բունկեր, ճղճղում է անդից, հիստերիայի մեջ է անցել, լաչար զայնով։ Եկել է քարակացու վրեժի ժամանակը։ Այո, եկել է այդ ժամանակը։ Օգոստոսի 23, ժամը 17:00։ Լավ իմանցի այդ ժամանակը, թե երբ է եկել։ Գալու ենք քո հետևից, այս ամեն ինչը, եթե հիմա ժամանակ ճունես, չես լսում Չես ուզում լսես, ակաժներդ փակելես, հլեսի իմի ունեցած տեղեկություններնա։ Հլեսը რა միայն մամուլից հայտնի տեղեկություններնա։ Դու դու բոլորիցս օ լավ գիտես թե դու ինչ ես արել։ Բայց որ գնացեմ մտել էի պատսպարվել էր ընդդե, ինչի՞ համար էր արել։ Ո՞տեղ գիտեր, չէ՞ որ դու մարտամեջ դուզցալու բան ես։ Բայց ի՞նչ որ դուրս ես եկես, ոստիկաներով քեզ շրջապատում ես, հենց ես իմանում բանը փոխվե, այո, բանը փոխվե։ Верջի փոփոխություն է նա որ Ալիևի կնոջ ծննդյան օրն ուզում ես Բերձորն ու Աղավնո հանձնել իրան նվեր։ Մենակ դա է փոխվի։ Մենակ այն է փոխվի, որ այսօր մենք հիմա խոսում ենք իսկ Աղավնոյum հայ մարդ իրա ձեռքով իրա տուննա վառում։ Ու դու մտածում ես, որ դու nervելու ես դրա համար, որևէ մեկը մտածում է, որ ինքը նման բանկ ան ու կներվի դրա համար, ոչ ոք չի nervելու։ Ոչ ոք, առավելևս դու, որպես այդ ամենն չի ըկավար։ Իս գնահատական է սպատերազմի ի՞նչ է եղել սիրերի հայրենակիցներ։ Ինչպես են գնահատվում ծառայությունները, զինվորականների եւ սպատերազմի դերակատարների։ Գնահատման մեք հայտնի մեթոդ գոյություն ունի ռազմարվեստում։ Դրանք պետական պարկերներն են, շքանշանները կամ զինվորական կոչումները։ Ուրեմն Ադրբեջանում այս սպատերազմի արժունքների համար Բարձրագույն պետական ապարքերն են արժանացել միայն անվտանգության համակարգի ծառայողները։ Հետախույզները, անվտանգության սպաները։ Այսինքն Ադրբեջան այս պատերազմի արցուկները գնահատել է իր շփիոններին, իրա Չեկիստերին, իրա, իրա անվտանգության աշխատողներին, ովքեր ըստ նախագահի ըստ պետության մեծ ցավալի աշխատանք են իրականացրել։ Այս պատերազմը նախապատրաստելու, Հայաստանում անհրաժեշտ իրավիճակ ստեղծելու եւ այդ պատերազմական գործողությունների արդյունքների համար։ Նրանք են գնացած, իսկ փաստացի, եթե նրանք են գնահատվում, ոժանակում էս պատերազմի արդյունքները, այդ պետությունը առավելապես նրանց է վերագրում։ Հայաստանում եղելա պատերազմ։ Հիմա ես ձեզ կարթում եմ կոնկրետ մարդկանց անուններ, ազգանուններ եւ կոչումներ ու պարքեվներ որոնք ստացել են միայն պատերազմի ընդհացքում ոչ թե դրանց արցունքներով այդ պատերազմի ընդհացքում այսինքն ծավալվել են մարտական գործողություններ եւ ճարքեվատրումներ ումա ճարքեվատրը Նիկոլ Փաշինյանն է ամենամեծ պատասխանատուներին այդ պատերազմի ամենամեծ պատասխանատուները ովքեր ամենամեծ մեղքերն են գործել ստացել են ամենամարծր պարկեվայ այսինքն ի՞նչ ասա որ Հայը Ադրբեջանը գնահատում է խրախուսում է իր հետախույզներին այս պատերազմի արդյունքների համար։ Հայաստանը գնահատում է այն զինվորականներին, ովքեր հայրենիքը ազնել են ճշտամուն։ Հայաստանը չի գնահատում իր զինվորներին մարտական հենակետերում ծառայություն իրականացրած իր քաջերին։ Նրանց հետ մահու ցես ծնողների սիրտը շահելու համար մի մեդալ տալիս են մի դեպքումի տաքսիստի էին տվել ասել են տատու էս ինչ հացեով։ Մյուրիշ դեպքում էս իրանս կիսա մարսպետները ասես մի հատ դպրոցում մի միջոցառում կազմակերպեն, էս ցնորներին փորձում են խփել այդ մարդկանց։ Իրականում այդ տղերքը շատ ավելի մեծ վաստակ ունեն, քան դուք իրանս պարկեվատրում եք։ Իրականում էս բartzր պարկեվները նրանք պիտի արժանանային, նրանք պիտի ողջ մնային եւ դառնային գեներալներ մեր բանակի, մեր բանակի սպաներ։ Իսկ այդ գեներալի կոչումները Արդեն տրված է նրանց ողջ տարած, նրանց դրանց պարտության տարած գեներալներին։ Պետք է թվարկեմ, դե ցանոները կարևոր է։ Եվ մեզ այսօր հիշելու և падմության համար կարևոր։ Զինված ուժերի գխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյան ապերազմի ընթացքում ստացել է գեներալ գնդապետի զինվորական կոչում։ 4-րդ բանակային կորպուսի հրաբանատար Արտակ Բուդաղյան։ Հսա Ջաբրայլի ուղից է որձաման հիմնական պատասխանատուներից մեկն է։ Զորքը փաստացի չի ընդարկվում։ Հսկայական կորուստներ։ Հիմա էլ հայրենիքի ամբողջ կորուստը Սյունիքի հատվածում իրա պատասխանատվության տակ է։ Այս վերջերես կարծեմ մայիսի 28-ի առիթով Մարտակոռ խաչ առաջին աստիճանն է ստանում։ Ուզում եմ հասկանամ, ասենք ինքը այսինչ պատերազմից հետո, այդի սխրանքներա գործը, որ խաչը աստանում առաջին աստիճանի։ Առաջին աստիճանի խաչը դա հայրենիքի Շքանշանը, այսինքն ազգային հերոսին նախորդող ամենաբարձր պետական պարգևն է զինվորականներին տրվող։ Իս ի՞նչ է արել։ Պատերազմից հետո, այսինքն ո՞ց ինչ արել։ Գորիս Կապան ճանապարհը լի՞ չի վերահսկում։ Կապան ճակատն ճանապարհը լի՞ չի վերահսկում։ Հիմա պիտի միջանց կտան ադարբա, բայց այտի մեծ սխրանքներ չի, խաչ, մարտական խաչ առաջին աստիճան։ Իս պատերազմի ժամանակ իր հիմնական կորուստների ժամանակ ստացել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ 1-րդ բանակային կորպուսի հրամանատար Արայիկ Հարությունյան գեներալ-մայոր։ Սա պատերազմի ժամանակ գեներալ-մայորը ոստացել է։ Իսկ պատերազմից հետո արդեն են բանակային կորպուսի հրամանատարներ, որտեղ Ղևարկունի քարից ադրբեջանցիները մտան Հայաստանի Հանրապետության տարած 6 կիլոմետր ներխուժել են, պատճառելով մեծ զոհեր կորուստներ ու ոչ ավելի համաանդեղ նստած են։ Այնքան պատերազմի ժամանակ ոստացել է գեներալ-մայորի կոչում։ Զինվաճуների օպերատիվ գլխավոր վարշության պետ Ստեփան Գևորգյան, ստացել է գեներալ մայոր, սրանք բոլորը պատերազմի ժամանակա։ Ուհ, զինվաճуների գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Տիրան Խաչատեյան, ստացել է ազգային հերոս հայրենիքի շքանշան։ Ուրեմն Տիրան Խաչատեյանը Բանը գնդակից, այսինքն հակառակորդի ավտոմատիզ վիրավորումը ասած, այդ նշանակումը ո՞ր Նա գտնվելա Հակառակորդից մոտարապես առաջնակցում 250-300 մետր հեռավորության վրա, այլ հակառակ դեպքում շտամի չէքը։ Այս նշանակում է, որ մեր գեներալը զինված ուժերը, որը ռազմական դրության ժամանակ զինված ուժերի ղեկավարման միակ պատասխանատու, միակ պատասխանատու մարմինն է, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջի տեղակալը գտնվելա առաջնակցում եւ վիրավորում աստացել։ Դուք պատկերացնում եք նա գերի ընկներ։ Այսինքն, աշխատում են ոչ թե քրակել իրավել, այլ դիվերսիա անեն այն վերստային այդ մարտում։ Դուք հաշվում եք մենք պատերազմի ժամանակ ինչ ինֆորմացիա ինշ ենք տալու հակառակորդին։ Դուք պատկերացնու՞մ եք այդ մարտու վերքը մահացու լիներ։ Մենք կործնենք զինված ուժերի գլխավոր ու շտաբի պետի առաջին տեղակալին պատերազմի ժամանակ։ Հաշվում եք սրանք ինչ որոշում են։ Տիրան Խաչատեյանը իր հերոխներից բացի Պատերազմի ժամանակ ուրիշ սարկ պիտի չտենա։ Եթե տարը գցել են կրակի վերան ու ազգային հերոս հայրենիքիշ կանշան։ Պատերազմի ժամանակ ազգային հերոսի կոչումը ստացել հայրենիքիշ կանշան։ Այն զորամասի հրամանատար Անդրանիկ Փիլոյանն է։ Սա այն Անդրանիկ Փիլոյանն է, որ հետո նշանակվեց Արտակար գիրավիճակների նախարար։ Եվ հիմա իր տանը բաքսի հայտնաբերելու մեծադրանքով գտնվում է կալանավայրում։ Սրան տվել է ազգային հերոսի կոչում ու ձերբակալել է բաքսի գողանալու համար, ըստ իրեն զեկուպումների։ Հասկանում եք։ Իսկ Անդրանիկ Փիլոյանը այն զորաբաժանման ղեկավարն այլ է, որը ամենամեծ թվում կորուստներն <a>ունեցել ռազմաճակատում, հոկտեմբերի 6-ին իր գնացած եւ ճշտամուն տված տեղեկություններից հետո։ Պաշտպանության նախարարի խորթական Աշոտ Բալասանյան, գեներալ-մայոր, օպերատիվ գլխավոր վարչության օպերատիվ վարչության պետ Էդվարդ Ասերյան, գեներալ-մայոր։ Այս գեներալ-մայորը հիմա արդեն նշանակվել է Զինված ուժերի գլխավոր штаби պետ՝ մոտ 3 ամիս այդ Պաշտոնը <th>փորդողնելուց հետո։ Մինչև այսօր <th>թափուր են մնացել Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի երկու տեղականների պաշտոնը որոնցից երկուսին էլ մեղադրանք առաջադրված, մեկը գտնվում է կալանավոր։ Արցախի նախագահի կողմից։ Գ- Ազ Արցախի հերոսի կոչումը ճնորվե եւ ոսկե արծիվ շքանշանովը պարգեւատրվե, Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանը, որը մինչեւ հիմա, sense-ը ոչ ձեն ենք լսել, ոչ տեսքն ենք տեսել, բացի դրանից որ մի անգամ գնացել էր Երիշե Չարենցի անվան տուն ཐանգարան։ Աբրոմը ակտիվ քրական մշակութային կյանքով։ Այս պատերազմի ամենամեծ հանցագործություններից մեկը՝ զոհվածների պատերազմի ժամանակ հայրենիքի պաշտպանության իրենց կյանքը տված նահատակված մեր հերոս թվերքի հիշատակի հանդեպ անհարգալից վերաբերմունքն է։ Բուրսերans պատկերացումներով պիտի մենակ համանափակվեր Զինծառայողների սոցիալական ապահովագրության հիմնադրամի կողմից դրամական փոխատուցներ տալով։ Էնը Հայաստանի Հանրապետության մեր մնացած բոլոր քաղաքացիների հաշվին։ Որտեղ այդ հիմնադրամը ստեղծվել է երբ որ պաշտպանության նախարարը Վիգեն Սարգսյանն էր եւ ընդամենը յուրաքանչյուր աշխատող քաղաքացուց 1000 դրամ էր պահանջվում օրենքով, որը որբիսի վճարեն այդ հիմնադրամին Զինծառայողների սոցիալական խնդիրները լուծելու համար։ Հիմա բոլոր այն մարդիկ, ովքեր որ աշխատում են, որևէ տեղ, թող ամեն անձዋ վերջին գործատուից հարցնեն, թե ինչքան գումար են վճարում զինծառայողների սոցիալական ապահովագրության հիմնադրամին։ Սկսում է 3000 դրամից, կավված աշխատավարձի չափի հետ, մարդկա վճարումը 7000 դրամ, մարդկա 15000 դրամ։ Այսինքն, այն մարկան ստારે սپانելա տպել։ Իմայս ողջ մնացածներին է տալան ու սրանց փողը տանուն տալիսա զովվածների ծնողներին ու դա համարում է իր համար շատ մեծ հերոսություն։ Այսինքն իր համար շատ մեծ այդ մարդիկ էլ է ծնողներից մեջ մարդիկ կան, որոնց հարցում ես, ասում են Նիկոլը մեզ փող է տալի։ Որ փողերն է տալի Նիկոլը ձեզ։ Նիկոլը մեր բոլորի փողերն է տալի։ Բայց ի՞նչ փող է ձեզ պետք։ Ձեզ արժանապատվությունն է պետք։ Ձեզ ինքնասիրություննա պետք, որ ես ամեն ինչը լսելուց հետո հասկանաք ձեր ոչնի իրական պատճառը, հասկանաք ձեր ոչնի իրական հասցեա տիրոջը։ Տեր կանգնեք ձեզ زابակների پارکին, պատվին, արժանապատվությանը։ Պատերազմից հետո զինծարայողների, զոհվածների թվականակի վերաբերյալ 7 թիվը պաշտոնապես հրապարակվել 7-ն էլ տարբեր։ Իրենց թված թבי Եվ Արցախի պաշտպանության բանակի հրաπαրած անունների միջև 1087 մարտու տարբերություն կա, 1000-ից ավել մարտու անուն զոհվածի անուն ոչ օրոք չի հրաپارակվել իրենց տված զոհվածների թվի համեմատությամբ։ Հասկանում եք։ Ու բազմաթիվ աղբյուրներով մամուլի ասում են, չէ՞, զոհերի քանակը 5000-ը։ Իրանք ասում են 3887-ը։ Տարբերությունը մոտավորապես համընկնում է այն զովազների թվանակի հետ, որոնք ցակումով Արցախից են։ Ցանկ Արցախցիներին չեն ուզում հայ համարեն։ Հասկանում եք սրանց ծորության ասիճանը, որ եթե Արցախցիներին ուզում են <th>նեն ադրբեջանցիների տնորինության տակ, նրանց իշխանության ներքո դրան են նախապատրաստում։ Եվ այս զովազների թիվը չհհարապարակել, հենց դրանն է դրան միտված։ Ես եզս ներկայացրեցի այդ փաստական հանգամանքները, որոնք այս օրինական լրատվության դաշտի աղբյուրներից են վերցրած։ Ես հրանց ասում եմ, հարաբարակեք ոչ միայն զովազների ճիշտ տիպը, գերիների ճիշտ տիպը։ Ոչ միայն նրանց լուսավոր անունները գոնե մենք կարթան հբարտանանք նրանց անուններով։ Մեր երեխեք նոր երեխա ունեցողները իրանք երեխին անվանակոչ են նրանց անուններով։ Նոր կյանք տան նրանց, նոր ոգի դնեն այս նոր սերունդի մեջ։ Հերոսական ոգի, հայրենիքի համար զոհվածի համար, հայրենիքի համար ընկած, մարտու ոգին բերեն, մծրեն մեր երեխի մեջ, անվանա կոչելով նրանց պայծառ անուններով։ Դու դրանց անունները չեք ուզում հ հրաապարակեք։ Հրաապարակեք զոհերի թիվը ըստ օրերի Համարցակցություն ունեցեք, մեզ ասեք, թե քանի մարտա մահից է հոկտեմբերի 6-ին այդ քողտոտ օպերացիայից հետո, որի մասին դու եք արտեղեկություններ տվեցիր Հակառակորդին։ Դու ասակ քանի մարտա մահից է հոկտեմբերի 7-ից հետո։ Երբ որ Պուտինը քեզ առաջարկելա վերջնական պատերազմը կանգնացնել հոկտեմբերի 19-ին։ Մի հատ համարցակցվի ասես քանի մարտա մահից է հոկտեմբերի 20-ից հետո։ Բայց դու պատասխանատուություն չունես, քեզ թվումա թե մենք չենք իմանալու այդ թվերը։ Կես տավումա թե մենք չենք իմանալու այս հանգամանքները։ Ամեն ինչ ենք իմանալու։ Բայց դա իմանալու համար, սիրելի ժողովուրդ, սրանց առաջին հերթին իշխանությունից վռնդելա պետք։ Իսկ մեր ապագան կառուցելու համար, մեր արժանապատվությունը վերականգնելու համար, մենք պիտիes ամեն ինչը իմանանք։ Իրանք սա մեզ չեն ասելու։ Իրանք հակառակը, իրանք նոր հանցանքի թվեր են թակցնելու։ Իրանք մեկ օրվա աղետի թվեր են թակցնելու։ Սուրմալույի տոնավաճառում այդ պայթունի հետևանքի անհետ կորածները հենա նայեք մի օրվա աղետի քանի տիվ են հրաパըկը քանի անգամ են ասել անհետ կորելա 16-մարտ, 19-մարտ, 25-մարտ, 26-մարտ 10 մարտը արժեք չի սրանց համար հասկանում եք դրա համար մենք էլ ինչ որ մի բանանում ենք ասում ենք քանի մարտ ասենք եթե հիմա պիտի հան հրահավաք լինի սրանք մի բան է սրանց հետաք քանի մարտ է գալու որովհետև մարտը իրancs համար ասենք Էդգար Ղազարյան չի մարտը իրancs համար ասենք ուրիշ անուն ազգանունով մեկը չի ամենքը տվեք ձեր անուն ազգանունը հիմա ասեք այս պայն 1600-ից ավել դիտում կա մարտա նայում ամենքը տվեք ձեր ազգանունը մեր անունները մեր ազգանունները մեր ինքնությունը մեր մարտքային կերպարը մեր բնավորությունը մեր ցանկությունը մեր երազանքները մեր հայրենիքը Իրանց համար արժեք չեն, որովհետև իրենք հայրենիքի գողն են, որովհետև իրենք մեր երջանկության, մեր կյանքի, մեր ապրած ամեն մի օրվա գողն են, եւ պատրաստ են նորից գողանալու ու նորից <th>արցնելու իրենց գողության հետքերը։ Ավարտում եմ սիրելի հայերենակիցներ։ Պատերազմ դա չի նշանակում պարտություն։ Պատերազմ նշանակում է նաեւ հաղթանակ ցանկացած պատերազմում կարալինի պարտություն ցանկացած պատերազմում կարալինի հաղթանակ իսկ դա կախված է դրանից թե ով ականաց պետության գղին պատերազմի ժամանակ հերոս թե դժշմամի ներողություն եմ խնդրում ձեր ցանկ ժամանակից այսքան երկար զբաղեցնելու համար շնորհակալ եմ ձեր ողջավության համար